Դուք դիտում եք առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլիթ Թումանյանը, բարի լույս։ Նախ ժամի գլխավոր լուրերը համառոտ։ Այսօրվանից հանրային բաց տարածքում դիմակ դնելը պարտադիր է, բացառությամբ մինչև 6 տարեկան երեխաների ֆիզիկական վարժություն անողների և հեծանիվ քշողների։ 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման ցուցանիշով Հայաստանը տարածաշրջանում առաջատար է, մահվան ցուցանիշով երկրորդն է, զիջում է միայն Իրանին։ Այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանիսյանն ասել է, որ Հայաստանը գտնվում է հումանիտար աղետի շեմին և պետք է դիմի միջազգային հանրությանը օգնության խնդրանքով, ինչն ուշացնում է։ Տաթևիկ Ռևազյանը հայտարարել է, որ պրակտիկ ձևով աշխատելու դեպքում Հայաստանը 2.5 տարում դուրս կգա ստեղծված վիճակից։ Կորոնավիրուսով վարակվածների թիվն աշխարհում գերազանցել է 6.5 միլիոնը։ COVID-19-ով վարակման ամենից շատ դեպքեր են գրանցվել Միացյալ Նահանգներում, ավելի քան 1.8 միլիոն մարդ։ ԱՄՆ-ին հաջորդում են Բրազիլիան, այնուհետև Ռուսաստանը։ Մահացության ցուցանիշով առաջատարն աշխարհում դարձյալ ԱՄՆ-ն է։ Միացյալ Նահանգներում բողոքի ցույցերի և անկարգությունների հետևանքով մարդկանց մահվան դեպքերը հասել են 11-ի, ձերբակալվել է 4400 մարդ։ Բողոքի ակցիաների պատճառը աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի մահվան դեպքն է։ Բողոքի ալիքը հասել է Եվրոպա, մասնավորապես Լոնդոն, ընդդեմ ոստիկանության դաժան վերաբերմունքի և ռասայական խտրականության։ Ցուցարարները պահանջում են պատասխանատվության ենթարկել աֆրոամերիկացի Ջորջ Ֆլոյդի մահվան մեջ մեղադրվող ոստիկանին։ Կարանտինային ռեժիմից 3 ամիս անց Իտալիան վերաբացում է սահմանը Շենգենյան երկրների և Մեծ Բրիտանիայի համար։ Միլանի, Հռոմի և Նեապոլի օդանավակայանները վերսկսել են միջազգային թռիչքները։ Իսպանիայի խորհրդարանը հաստատել է արտակարգ դրության ռեժիմի 6-րդ և վերջին երկարաձգումը մինչև հունիսի 21-ը։ Երկրում արտակարգ դրությունը շարունակվում է արդեն 3 ամիս, մարտի 14-ից ի վեր։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն որոշում է կայացրել կառավարության գործող կազմի հրաժարականի մասին։ Համապատասխան հրամանագիրը երկրի ղեկավարը ստորագրել է հունիսի 3-ին։ Այժմ այս և այլ թեմաների մասին առավել մանրամասը։ Օրերս կառավարության նիստերից մեկում քննարկում են երեխա ունենալու նպաստների հարցը և իրենք հույս ունեն, որ դրանով ծնելիությունը պետք է աճի։ Ցանկացած երկրի փորձ կարող ենք նայել, միայն նվեր փողով ծնելիություն չի աճում։ Որևէ խելքը գլխին տնտեսագետ կամ որևէ մարդ նվեր փողի համար երեխա չի ունենում և չի ակնկալում ծնելիության աճ։ Ծնելիությունը աճում է, երբ միջավայր կա, երբ դպրոց և կարգին բուժհաստատություններ և սոցիալական ծառայություններ կան, երբ երկիրը կայուն է զարգանում։ Ավելին, նվեր փողով ծնելիության խրախուսելը վատ հետևանքների է բերում անպատասխանատու քայլերի և որբ երեխաների։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում արձանագրվում է ծնելիության անկում և բնակչության տերացում, շարունակում է աճել տնտեսապես և սոցիալապես անապահով մարդկանց թիվը։ Հայաստանի ժողովրդագրական պատկերը ներկայացնելիս ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը այն անվանում է մեղմ ասած տագնապահարույց, որտեղ մեծ նշանակություն ունի նաև արտագաղթը։ Որովհետև էական դրական փոփոխություն տեղաշարժ առայժմ արձանագրված չի և դժվար է սպասել։ Ծնելիության նվազման շարունակում, մահացության կայունացում կամ մեղմաճ և ժողովրդագրական և միգրացիոն հիմնախնդիրները, դրանք սիստեմավորված բնույթ են կրում։ Դրանք և կախվածություն ունեն կյանքի այս կամ այն ձևով, այս կամ այն կերպ, իրարից կախվածություն ունեն, փոխպայմանավորվածություններ ունեն։ Եվ նման փոխպայմանավորվածություններ, կախվածություններ ունեն կյանքի մնացած բոլոր ելևէջներից, քաղաքական իրավիճակից, տնտեսական, սոցիալական իրավիճակից և այլն։ Արտագաղթում են հիմնականում երիտասարդները, ովքեր հնարավորություն ունեն դրսում աշխատանք գտնելու, արտագաղթում են հիմնականում գրագետ քաղաքացին և մնում են այն մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն դուրս գալու երկրից, այն մարդիկ, ովքեր տարիքը արդեն ծնելության տարիքից վեր է, այսինքն մեր տարեցները, և բնականաբար մեր ծնելիության և ազգի բազմացման ցուցանիշներն էլպես նվազել են։ Բացի սոցիալական ու տնտեսական իրավիճակից, այսօր շատ ընտանիքներ հրաժարվում են ունենալ մի քանի երեխա, բավարարվում են 1 կամ 2 երեխայով։ Այս երևույթը ժողովրդագիրը պայմանավորում է հակադարձ կախվածության օրինաչափությամբ։ Սովորաբար ժողովրդագրության մեջ գործում է հակադարձ կախվածության օրինաչափությունը, ինչքան բարձր մարդկանց կենսամակարդակը, ինչքան բարձր մարդկանց կրթամակարդակը, այնքան ցածր ծնելիության մակարդակը։
հետաձգվում է ընտանիքի ձևավորման պրոցեսը երիտասարդների մոտ, ուրեմն կախված սոցիալ-տնտեսական իրողություններից, որն դրա հետ կապված նաև ուրեմն տեղյակ ունենում ծնելիության մակարդակի սահմանափակում ելնելով տնտեսական ուրեմն հնարավորություններից. Մարդիկ ունեն պահանջմունքների համակարգ, եթե դուք էլ մտածեք, երևի կարող եք ձեր համար ուղղագծել ձեր պահանջմունքների համակարգը, եւ այդ համակարգի մեջ ընտանիք ունենալ, երեխաներ ունենալ, երեխաների քանակը, դա պահանջմունքների ընդամենը մեկն է, որը մրցակցության մեջ է մտնում ձեր ունեցած հնարավորությունների հետ, տեղյակ ունենում բաշխում ուրեմն հնարավորությունների ես պահանջմունքների բավարարման։ Պահանջմունքները սկսում են տարակարգվել ըստ առաջնահերթությունների, եւ շատ հաճախ ընտանիք ունենալու, երեխաներ ունենալու պահանջմունքը չի դիմանում այդ մրցակցությանը։ Այս պահին Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն արդեն մշակել է 4 ծրագիր ուղղված ժողովրդագրական վիճակի բարելավմանը։ Դրանցից մեկը վերաբերում է երեխայի ծննդյան միանվագ և խնամքի համար տրվող դրամական նպաստների համակարգի բարեփոխմանը, մյուսը նախադպրոցական և դպրոցական ուսումնական հաստատություններում տրամադրվող խնամքի ծառայությունների ծածկույթի ընդլայնմանը և դրանց որակի բարելավմանը, երրորդը երիտասարդ և երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության աջակցության ծրագրերի մշակմանն ու իրականացմանը, իսկ չորրորդը գյուղաբնակ երիտասարդ և երեխա ունեցող ընտանիքների եկամտաստեղծ գործունեությանը աջակցելուն։ Ուրեմն այդ միջոցառումների վերաբերյալ իմ տեսակետը հետևյալն է. Չէր կարելի ոչինչ չանել, ինչ-որ բան պետք է արվի։ Ուրիշ հարց է, թե որքանով դրանք կարող են արդյունավետ լինել, որքանով կարող են։ Նու կարդինալ լուծումներ չեմ կարծում, թե ծրագրերից որևէ մեկը ի նկատի ունենալով նաև մեր հնարավորությունները այդ ծրագրին ուղղող միջոցների առումով կարող են կարդինալ լուծում ապահովել ուրեմն ծնելիության աճի առումով, բայց կարող են ի վիճակի լինել մեղմելու ծնելիության նվազումը, կարող են որոշակի ուրեմն դրական ազդեցություն ունենալ, պետք է մի քիչ սպասել եւ օգնել երբանով դրանք ուրեմն արդյունավետ կարող են լինել, որքանով կարող են իրավիճակի ստեղծմանը նպաստել։ Իրականում նպաստների համակարգը կարևոր համակարգ է, սակայն ես չեմ կարծում, որ միանվագ նպաստը ինքը կարող է օգտակար լինել։ Տեսեք, նկատում ենք, չէ՞, մենք, որ բազմազավակ ընտանիքները, ասենք 7-10 երեխա, ովքեր ունեն հիմնականում սոցիալական անբարենպաստ պայմաններում ապրող ընտանիքներ ունեն, եւ այս ընտանիքները ամեն հաջորդ երեխային ունենում են այդ նպաստը ստանալու համար, որպեսզի մյուս երեխաներին պահեն։ Սա աբսուրդային իրավիճակ է, բայց այդ մարդիկ կներեք արտահայտության համար այդ ձևով են կարողանում գումար աշխատել։ Հա, մինչև որ ասենք երեխաները կմեծանան, մեկը մյուսի հագուստը կհագնի, միտեղից օգնություն կլինի, բայց այստեղ հարցը պետք է այլ կերպ լուծվի։ Ինչպես օրինակ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում է, եվրոպական այլ մի շարք երկրներում են, ինչպես օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, ինչու ոչ Ռուսաստանում, մարդիկ ամսական ստանում են բավականին նորմալ գումար, որպեսզի կարողանան իրենց երեխայի կյանքը որոշ չափով ապահովել։ Հիմա դու երբ որ երեխա ես ունենում, մի անգամ ստանում ես օրինակ 500,000 դրամ, լավ, այդ 500,000 դրամ մի օր վերջանալու է, չէ՞, բայց հետո այդ երեխային ինչպես ես կերակրելու։ ՄԱԿ-ի վերջին կանխատեսումներով 2030 թվականին Հայաստանի բնակչությունը նվազելու է, մինչդեռ 2019 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ արդեն հանրապետության բնակչության թիվը 36,000-ով ավելի քիչ էր, քան ՄԱԿ-ը կանխատեսել էր 2030-ի համար։ Պատճառներից մեկը Հայաստանում առկա անպտղության բարձր ցուցանիշն է, ինչը բացասաբար է ազդում երկրում ծնելիության մակարդակի վրա։ Անպտղությունը հաղթահարելու ճանապարհներից մեկը վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառումն է, ինչը սակայն ծախսատար է և շատ դեպքերում անմատչելի, հատկապես անապահով ընտանիքների համար։ 2019 թվականի առողջապահական բյուջեով անպտղություն ունեցող զույգերի համար վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ բժշկական օգնության ծառայությունների ծրագրի շրջանակում հատկացվել է 210 միլիոն դրամ, սակայն շատ երիտասարդ զույգեր նշում են, որ այդ ծրագրին մասնակցելու համար կան մի շարք չափորոշիչներ, որոնցից մեկին չհամապատասխանելու դեպքում անգամ հնարավոր չէ դառնալ ծրագրի շահառու, իսկ մասնավոր սեկտորի ծառայություններից ոչ բոլորը կարող են օգտվել։ Սկզբնական շրջանում վերցնում են անալիզներ, գրեթե ամեն տեսակի անալիզ, ինքը կազմում է մոտ 100-ից 150 000 դրամ,
դրանից հետո եթե խնդիր կա արդեն բուժումը նշանակում եթե խնդիր չկա պատրաստում են էկոին էկոի համար իրանք ասում են սկզբից որ 1,200,000 հաստատ գումար գնալու է դրան բայց պատճասեք համարը 2 միլիոնի հասնում է այդ ժամանակ ենք 5,000 դոլար էսպես ասում ձեզ մենք ծախսեցինք ինչի համար բացի բուժումը ինքը այդ 500,000 հենց միայն էկո է պրոցեդուրան է որ իրանք առանձնացի վերնավորում են առաջ 500,000 միայն դա է այնտեղ դեղորայք կա որ ֆոլիկուլների զարգացման համար 200,000-300,000 այդ դեղորայքի վրա է գնում ընթացքում վիտամիններ են տրամադրում եթե այնտեղ կա ֆրեսկում մի քանի դրանք էլ եթե 200,000-ը դա է կազմում ու հետո անմիջապես պրոցեդուրաներից հետո իրանք մի հատ էլ 200,000 եթե բջիջները էմբրիոնները սպառեցնող կարիք ունեն 200,000-ը տրամադրում են դրան ու ինքը համարը 2 միլիոն ուսումա իսկ եթե փորձը չի հաջողվում դա փորձը եթե չի հաջողվում այսպես ասեմ կոնկրետ իմ օրինակն եմ ասում ես 18 առողջ էմբրիոն ունեի որ իրենք սպառեցին այս տարածքն համարը ասում որ իրանք 200,000 վերցնում են որ սպառեցնեն ամեն մի այդ էմբրիոնը սպառեցած ու պետքա տեղադրել բացի դա առանձին 180,000 վճարում ենք ամեն մի էմբրիոնի համար ես փորձել եմ 4 անգամ էկո եմ արել մի անգամ ստացել ինձ մոտ մի բալիկ ունեմ բոլոր էմբրիոնները այսպես հիմա ունեմ մի էմբրիոն սպառեցած որի համար ես ամսական 5000 դրամ վճարում եմ 5 տարի է ես ամեն ամիս 5000 վճարում եմ այդ սպառեցած էմբրիոնի համար ընդհանուր առմամբ եթե ես հաշվում 4 էկոյով 20000 դոլար հաստատ սպասել եմ իշխանությունների կողմից վերվել են ծրագրեր իբրև ծնելիությունը, պատրաստությունը եւ մարդկանց թվականակն ավելացնելու ուղղությամբ սակայն այս ծրագրերը չեն աշխատում որովհետեւ իրականում չկա ցանկություն դրանք աշխատացնելու։ Եվ ես օրինակ կարող եմ բերել, ինձ դիմել են քաղաքացիներ, անպտուղ զույգեր, ովքեր իբրև ընդգրկվել են այդ ծրագրի մեջ, հանդիսանում են առաջին շահառուներից, բայց գիտեք ինչն է ծիծաղելի։ Այստեղ ասեմ ծիծաղելի, թե ասեմ սարկաստիկ, թե ասեմ ձեռն առնում մարդկանց, ծրագրի մեջ ներգրավում են պրակտիկորեն առողջ մարդիկ։ Այսինքն եթե զույգը պրակտիկորեն առողջ է, ինքը ինչու պետք է ունենա պատրաստության խնդիր, հա, հղիանալու խնդիր։ Եվ հասկանում եք, այսինքն մարդիկ ունեն, չէ՞, ինչ որ առողջական խնդիրներ, որ չեն կարողանում երեխա ունենալ։ Ու այդ մարդկանց չեն ընդգրկում ծրագրի մեջ։ Այսինքն այստեղ դրամաբանությունից զուրկ մի իրավիճակ է ստեղծվում եւ այստեղ ես նաեւ գտնում եմ որ կա կոռուպցիոն ռիսկ, այսինքն այն մարդիկ կընդգրկվեն ծրագրի մեջ, ովքեր որ ինչ-որ շնորհակալություն կհայտնեն, ովքեր ինչ-որ ծանոթ կգտնեն եւ փաստեն այդ պետական միջոցները, որ նախատեսվում են 250 ընտանիքի համար, իրենք էլի իրենց ծանոթ բարեկամների կամ ֆինանսական ինչ-որ միջոցների կիրառմամբ են օգտագործվելու 2019 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին Հայաստանում ծնվել է 26535 երեխա։ Ծնելիության, մահացության եւ արտագաղթի մասին լիարժեք տեղեկատվություն հնարավոր կլինի ունենալ միայն կորոնավիրուսային համաճարակի ավարտից հետո, երբ կյանքը կվերադառնա բնականոն հուն։ Աննա Դեմիրճյան, Արմնյուս։ Քիչ անց քննարկվելիք մեր թեմաների մասին։ Ուրեմն կանդրադառնանք նախ եւ առաջ հակաճգնաժամային գործողություններին համավարակի պայմաններում եւ անդադար շարունակվող վեճին թեով է պատասխանատու կառավարությունը, ժողովուրդը, առողջապահության նախարարը թե պարետատունը, այնուհետեւ անշուշտ կանդրադառնանք նաեւ այսպիսի պայմաններում հանրակրթվեի չեղարկմանը, որքանով է այն օրինական եւ իհարկե չենք կարող չանդրադառնալ նաեւ շարունակվող զրույցներին քաղավիացիայի վերաբերյալ բաց թե փակ երկինք։ Եվ այս ամենը կարճատև դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Երեք Հայաստանի վարչապետը մի քանի անգամ անդրադարձավ հասարակական անպատասխանատվությանն ու իր հնարավոր եւ անհնար անելիքներին, մասնավորապես օրինակ ուժի կիրառման անհնարությանը պարետի կանոնները պահպանելու համար։ Ստացվում է, որ պարետատան սահմանած կանոններին չեն հետևում եւ կառավարությունը խոստովանում է, որ ձախողվել է այդ կանոնները պարտադրելու, հետևելու եւ հսկելու հարցում։ Սակայն այս ամենի մեղքը դրվում է կարգախախտողի վրա, ոչ թե դրա հսկողությունը թերացողի։ Չգիտեմ կառավարության մասով ով է վարչապետին խորհուրդներ տալիս, եթե ընդհանրապես կա որևէ մեկը, բայց ակնհայտ է, որ բացեր կան եւ չենք կարող չխոսել դրա մասին։
Կարգերը, եթե ընդունվել են, պետք է կիրառվեն եւ պարտադրվեն։ Եթե չի արվում, ապա հսկողություն իրականացնողը պետք է պատասխանատվության ենթարկի, ոչ թե կարգ խախտողը։ Կարգ խախտելու համար ինքնին պատիժներ, դուժեր արդեն սահմանված են։ Կամ էլ կարգը պետք է վերացվի կամ փոխվի։ Հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը մասնագիտությամբ եւ իր բնույթով առաջին հերթին լրագրող է եւ որպես լրագրող նա խնդիրների մոտենում է ոչ թե լուսման, այլ լուսաբանման տեսանկյունից եւ վարչապետի պաշտոնը զվաղեցնող լրագրող Փաշինյանը չէր կարող բաց թողել ամենադիտվող Facebook-յան էջում իր մասնագիտական հմտությունները ցուցադրելու եւ հազարավոր հավանումների ու հարյուրավոր հազարավոր դիտումների արժանացող հնարավորությանը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հույս ունեմ չեք վարակվել կորոնավիրուսով։ Երեկվանից, երբ այսպես ասած ֆլեշմոբային գործողություններ առաջարկեցի եւ սկսեցի ըստ էության, տեսել եք անշուշտ, որ ամենատարբեր մեկնաբանությունների արժանացավ ընդհուպ, որ մենք կամ ես հիմա մեղավորներ եմ փնտրում ստեղծված իրավիճակի համար։ Այստեղ իհարկե սա ավելի անհեթեթ մեկնաբանություն դժվար է գտնել, որովհետև ես ինքս էլ վարակվել եմ եւ իմ ընտանիքին վարակել եմ կորոնավիրուսով, հետեւաբար ում վրա պետք է գցեմ այդ մեղքը։ Այստեղ խնդիրը ամենևին մեղքի մասին չէ, խնդիրը մեր իրավիճակը ճանաչելու մասին է, մեր պրոբլեմը ճանաչելու մասին է։ Իսկ մեր պրոբլեմը մենք շատ վաղուց գիտենք, սկսած դրան ես նույնիսկ տարիներ առաջ եմ անդրադարձել, սկսած հերթ կանգնելու պրոբլեմից։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ մի 6 ամիս առաջ կառավարության նիստում եմ անդրադարձել։ Կամ ասենք, ինչ մեղավորների փնտրտուքի մասին կարա խոսք լինի, երբ որ խնդիրը մեր ծնողների, մեր ընդհանրապես մեր բոլորի մեր ազգային անվտանգության մասին է։ Եվ հարցը հետևյալն է, մենք ուզում ենք այս վիճակը հաղթահարենք, թե չէ։ Խնդիրը շատ պարզ է, կանոնները հստակ սահմանված են, թե ինչ պետք է անենք, որպեսզի մեր կորը նվազի։ Սա չի նշանակում, որ այդ կանոնների պահպանությունը, ես նախկինում եմ բրիֆինգի ժամանակ ասել եմ, կանոնների պահպանումը 95% երաշխիք է, 95%, ամեն դեպքում 5% հավանականություն կա, որ նույնիսկ այդ կանոնների պահպանման դեպքում այո կարելի է վարակվել։ Բայց ուրիշ բանա 5%-ի հնարավորություն, ուրիշ բանա 95%-ի հնարավորություն։ Դե մենք այսօր տեսնում ենք Երևանից մոնիտորինգը ինչա ցույց տալիս, որ այսօր մեր ամենամեծ պրոբլեմը բանկային համակարգն է եւ Հայփոստը, երեք եւ այսօր ես այս մասին ասել եմ, խոսակցություն եմ ունեցել Կենտրոնական բանկի նախագահի հետ, հանձնարարական եմ տվել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը, բայց ես մի բան չեմ հասկանում, էլի մեր պլան ան որնա, որ մենք ոստիկանական մահակներով հերթ կանգնելու հարցը լուծենք, ամեն բանկ ըստ պարետատան որոշման պարտավոր է ինքը այդ հարցը լուծի։ Ստեղ էլի որ մեղավորության մասին ենք խոսում, ինչու՞ մեղավոր, մենք մեր սեփական հարազատների մեր իսկ մահվան մեջ մեղավորը որն է, ժողովուրդ ջան։ Այս ամեն ինչը կառավարության համար չի, կամ չգիտեմ, յուրաքանչյուրս մեզ համար է։ Եվ մենք կարգի, օրենքի նկատմամբ մեր վերաբերմունքի հետ կապված գլոբալ պրոբլեմ ունենք, դա ասա մեղավորի ու ամեղի հարց չի, պետք է ճանաչել ի վերջո, առերեսվել ես իրավիճակի հետ։ Սա փաստ է, հիմա մեղավոր եմ ես, մեղավոր եք դուք, մեղավորա բանը, չգիտեմ, ուրիշ մեկի էական չի, բայց մենք կանոնները պահելու հետ կապված պրոբլեմ ունենք, ու դա մի տարվա պրոբլեմ չի, երկու տարվա պրոբլեմ չի, նույնիսկ մի տասնամյակի կամ երկու տասնամյակի պրոբլեմ չի։ Եվ իմ ընկալում միշտ եղել է այդ։ Այո, մենք կարող ենք քննադատել ոստիկանության աշխատանքը, երեկ ես շատ լուրջ խոսակցություն եմ ունեցել նաև ոստիկանության պետի հետ, ազգային անվտանգության ծառայության տնօրենի հետ, տեսչական մարմինների աշխատանքը համակարգող գրասենյակի ղեկավարի հետ, այդ ամեն ինչը պարզ է, բայց ես ուզում եմ հասկանամ, մենք գործելու մեթոդը իմ
եղել է եւ շարունակում է մնալ նույնը։ Էլ եմ ասում, որ 2016 թվին խոսում էի մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագծի մասին, այն ժամանակ էլ ընդդիմություն էի ասում, նա պատասխանատվությունը փոխանակ գնա իշխանապողություն անի, պատասխանատվությունը կցումա ժողովրդի վրա, հա, որ չանի վերջում էլ ասի դե ժողովրդի ինչ անեմ չարեց։ Բառն ժողովրդի ո՞նց ենք մենք իշխանապողություն անելու, ասենք մենք բան ենք, ինչ սուպերմեն ենք, կախարդ ենք, մուգ ենք։ Նույնն էլ էստեղ է խնդիրը։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է ընտրություն կատարի, ինքը ուզում է օգնի, որ նպաստի համավարակի հաղթարման, թե ուզում է օգնի, որպեսզի ավելի տարածվի։ Ես հասկանում եմ, հիմա Հայաստանում լիքը մարդ կա, որ ընդհակառակը նպաստում է ամեն ինչով։ Հասխալներ, բոլորի սխալն է, ինձնից սկսած հազարավոր ուրիշ մարդկանցից։ Մեկ էլ այդ Արցախի նախագահի ինագուրացիան են անընդհատ պտտում։ Այդ ինագուրացիան տեղի ունեցել Արցախում հաստատված իրավական կարգավորումների շրջանակում, Մենք հիմա որ խոսում ենք բանկերի կուտակումների մասին, ոչ թե խոսում ենք ճաշակի մասին, այլ խոսում ենք կարգը, կանոնը, օրենքը խախտելու մասին։ Արցախում, Շուշիում ոչ մի օրենք չի խախտվել։ Այնտեղ օրենքի խախտման մասին մեկ ադրբեջանցի կենա ազանգում, մեկ էլ ինչ-որ շրջանակներ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ ստեղ առողջապահական խնդիր չի սա, որտեղ առողջապահությունը ինչ կարողանում է, անում է, հլը մի բան էլ ավել։ Սա կարգ ու կանոնի խնդիր է։ Եվ ինչ, ես որ հեղափոխությունով, խոսքով, հաղորդակցությունով Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ դարձել, հիմա պետք է սպեցնազը հանեմ եւ ծեծուջարդ անեմ, հա, ժողովրդի մեջ, որ կարգ ու կանոն պահպանեն։ Ես ո՞նց անեմ տենց բան։ Ես սովոր չեմ, ես հաղորդակցության ուրիշ կուլտուրայով եմ եկել։ Երբ որ մենք իրար հետ խոսել ենք, պայմանավորվել ենք եւ արել ենք, խստացնենք էլի խստացնենք, բայց մենք երկրում փոփոխություններ ենք արել ընդհանեն իրար հետ զրուցելով, իրար հետ պայմանավորվելով, իրար խնդրելով, իրար կոչանելով, իրար աղաչելով, իրար բացատրելով, իրար հարգելով։ Հիմա սա ուզում ենք փոխարենք բան դուբինկաներով պարի հետ։ Սա պրոբլեմ է, սա իմը չի, ես պատկերացնում եք ես ինչա։ Այսպես կարելի է վարվել հանցավոր շրջանակների հետ, սեփական ժողովրդի հետ։ Մենք ո՞նց այդպես վարվենք ժողովուրդ։ Հիմա բանկային համակարգը պետք է իր հարցերը լուծի, փայփոստը պետք է իր հարցերը լուծի, շուկայի կազմ, աչնած, սա չի շահակում, որ վարչական լծակներ չեն գործադրելու։ Այնա մեի մանդարում ասցի, գիշերը հատուկ ոստիկանական գործողություն է իրականացվել, շուրջ 3 տասնյակ մարդիկ բերման են ենթարկվել, ձերբակալվածներ կան, քրեական գործահարուցված եւ պատասխան տվողներ կլինեն։ Բայց այն ինչ որ մենք այնտեղ արել ենք, անում ենք, ինչ ենք ասում, ասում ենք կանոնները պահեք ժողովուրդ ջան, կանոնները պահեք, որ չմահանանք մենք, մեր հարազատները, մեր ծնողները։ Բանկերը իրանց հարցերը պետք է լուծեն։ Տեղական ինքնակառավարը, երեք ես ուղակի բան չարի, հունիսի 1-ին պարզման քաղաքապետարաններ են եղել, միջոցառումներ են կազմակերպել երեխեքի համար։ Երբեմն տպավորությունն է, թե մենք մեր երեխեքին ավելի շատ ենք սիրում, քան մեր ծնողներին։ Տեղական ինքնակառավարման մարմինները, գյուղապետեր, քաղաքապետեր, իրանց վարչակազմերի ռեսուրսները պետք է օգտագործեն, որպեսզի հերթերը, կանոնները պահվեն, հակահամաճարակային կանոնները պահվեն։ Եվ քաղաքացիները, այո, քաղաքացիները, իրար պետք է ամոթանք տանք։ Իրար պետք է ասենք, ժողովուրդ ջան, ես ինչ ենք անում, եկեք մի հատ սթափվենք։ Իսկ մեղավորների փնտրտուքը անիմաստ գործ է, անիմաստ գործ, որովհետև
Եթե մեղավորա ժողովուրդը, մեղավորա նաև կառավարությունը։ Սա այն կառավարությունը չի, որ անմասն էլնի ժողովրդի մեղքից։ Եվ եթե մեղավորա կառավարությունը, մեղավորա նաև ժողովուրդը, որտեվ այդ ժողովուրդն է այս կառավարությունը բերել իշխանության։ Այս կանոններով որ մենք պետքա որ մենք մի մարմին ենք, մի օրգանիզմ ենք, մի ամբողջություն ենք, մեզ հնարավոր չի տարանջատել, ասել այս կառավարությունն է, այս ժողովուրդն է, մենք մի ամբողջություն ենք, լավ ենք, վատ ենք, ես ենք, լավ ենք, վատ ենք, ես ենք, եւ ես համոզված եմ, որ մենք լավ ենք, ուղղակի ասում եմ, ես վախի մտնոլորտը հաղթահարվելա, բայց մենք մեր ազատությունը սկսել ենք մեր դեմ օգտագործել, մեր ազգային ու պետական շահերի դեմ օգտագործել։ Ես ուրիշ ձև չգիտեմ, քան այս հաղորդակցությունը։ Ես հավատում եմ ձեզ։ Ես հավատում եմ մարդուն, ես հավատում եմ Հայաստանի քաղաքացուն։ Ես հավատում եմ, որ այս ուղերձը տեղ հասնելու է։ Ասեմ, որ ինքնազգացողությունս մեր բոլորի դեռևս ասիմպտոմ ենք, ճիշտ է, երաշխիք չկա ցանկացած հաջորդ պահի, որտեղ ասում եմ, որ անկանխատեսելի ընթացք ունենք, բայց մենք տեղյակ կպահենք, էդ էլ կար, չէ, որ կարող ենք ասիմպտոմ վիճակը կարող ենք չհայտարարել, որ սենց մեր մոտ դրական ախտորոշվել, որ մեր մեղավորության ապացույցը թաքցնենք, չենք թաքցնում, այո, մեղավոր ենք, ես որ վարակվել եմ, ինչ-որ բան նենց չեմ արել, և նշանակում է, որ ուրեմն բոլորս եկեք վարակվենք, կամ տնից տեղից հետո, որ ասենք վատանամ, օրինակ կորոնավիրուսի պատճառով, այդ նշանակում է, որ պետք է բոլորս վատանանք, կամ որ Աստված չանի, մահանան, պետք է բոլորով մահանանք, ինչ-ինչ կապ ունի դա։ Առողջապահության համակարգը արելա եւ անում է մաքսիմումը։ Առողջապահական խնդիր չի։ Եկեք 3 միլիոնով հիվանդանանք, ասենք, վայ, բա մեզ չեն բուժում, որտե՞ղ բուժեն։ Տեղական ինքնակառավարման մարմիններ, բանկեր, Հայփոստ, շուկաներ, սպաներ։ Հա, գլորիայում երեք այդ ավտոբուսը տեսակ, չէ՞։ Գլորիայում արդեն 36 դեպք կա, հաստատված։ 4-5 անգամ ստուգում են իրականացրել, զգուշացրել են։ Հետո ի՞նչ անենք, մտնենք սպեցնազով, ասենք լավ, մտանք, ի՞նչ անենք։ Ծեծենք, ու՞մ ծեծենք, ինչի համար ծեծենք, որ մարդ իր կյանքին լուրջ չի վերաբերվում։ Սիրում եմ ձեզ բոլորի, ժողովուրդ ջան։ Եկեք մեր ծնողների նկատմամբ նույնքան ուշադիր լինենք, ինչքան մեր երեխեքի նկատմամբ ենք ուշադիր։ Ես հավատում եմ, որ մենք իրար հետ կարանք լուծենք այս հարցը։ Մի մարդու հարցը, մի մարդու, ընդամենը մի մարդ պետք է լուրջ վերաբերվի այս ամեն ինչին, և այդ մեկ մարդը դու ես։ Վարչապետի այս և նախորդ նմանատիպ ելույթները անգամ ազգային ժողովում բուռն քննարկումների տեղեկ տվեցին, ազգային ժողովի պատգամավորները մեկը մյուսի հետևից փորձում էին հասկանալ, թե իրապես ով է պատասխանատուն, որովհետև այդ հարցից այնուամենայնիվ խուսափել չի ստացվի։ Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, ես դիշեղվեմ թեմայից, որովհետև նորից վիճակագրությունը վարակակիրների և մահվան դեպքերի ահագնացող է, ցավալի է, և այս երկու օրը մենք նկատում ենք շատ վտանգավոր մի տենդենց, շատ անազնիվ մի տենդենց ողջ պատասխանատվությունը գցել իրենց ձևակարգապ անպատասխանատու քաղաքացու վրա։ Սա շատ անընդունելի է։ Կառավարությունը իրավունք չունի, բարոյական իրավունք չունի այսօր
պատասխանատվությունը գցել Հայաստանի քաղաքացու վրա, այո, քաղաքացին պարտավոր է լինել օրինապահ, այո, քաղաքացին պարտավոր է հետևել պարետատան կանոններին, բայց մի հատ եկեք հասկանանք, ինչ է արել համաճարակի համար պատասխանատու կառույցները, արդյոք նրանք արել են ամեն ինչ, որպեսզի այսօր չխոսեն սպեցնազ մտցնելու մասին, չխոսեն դուբինկաներով առողջություն պարտադրելու մասին, չփորձեք քաղաքացու վրա գցել պատասխանատվություն։ Եթե պաշտոնյան մի օր ասում է դիմակ կրեք, հաջորդ օր ասում է դիմակ չկրեք, որովհետև դիմակ կրելը վնասակար է, վիրուսները մեջը մտնում են, մի նախարար կանգնում ասում է ես իմ երեխային տանելու եմ դպրոց, որտեղ այդ վարակը ինձ համար վարակ չի, մեկն էլ ասում է, որ կորոնավիրուսը շատ ավելի թույլ գրիպ է, քան գրիպի մյուս տեսակները, ունի իրավունք քաղաքացին մոլորվելու այս իրավիճակի համար պատասխանատու պաշտոնյաների իրար հակասող հայտարարություններից, ունի իրավունք, ունի իրավունք քաղաքացին չհասկանալու եւ ի վերջո Իրանից ինչ է պահանջվում, այո, հիմա ստեղծվել է իրավիճակ, երբ որ մենք կանգնած ենք կատարյալ, այո, անկառավարելի քաոտիկ իրավիճակի եզրին, եւ հիմա ոչ թե պիտի մեղավորներ փնտրել, ոչ թե պիտի ասել դու ես մեղավոր անպատասխանատու քաղաքացի, այլ կառավարությունը պիտի իր համար որոշում կայացնի, կամ կարողանում է մոբիլիզացնելով ողջ ներուժը, նաեւ ես գիտեմ, որ հիմա բժիշկների մի խումբ հրատապ պատրաստվում է հանդիպում խնդրել թեկուզ օնլայն վարչապետի հետ ներկայացնելու ստեղծված իրավիճակից ելքեր, լսեք խելացի մարդկանց, մի մտածեք, որ դուք ամեն ինչ կարող եք, որ դուք անքննելի եք, որ դուք անքննադատելի եք, սա պատերազմ է հայտարարված բոլորիս, այստեղ շահախթողներ եւ պարտվողներ չեն լինելու, այստեղ պարտվելու է պետությունը, եթե մենք հիմա այս իսկապես քաոսի վերածվող անկառավարելի իրավիճակից չկարողանանք միասնական ուժերով երկ գտնել, բայց այդ երկը չպիտի լինի մեղադրալի աթորին քաղաքացուն նստեցնելով։ Տիկին Զորաբյան, արդար չեք, արդար չեք, որովհետև մենք միասին մի գեղեցիկ օր այստեղից թեթև երկխոսություն ունեցանք կապված դիմակների հետ, որտեղ ես ասում եմ, որ դիմակ կրել պետք չի, եւ դուք ասում եք ճիշտ է, որոշ դեպքերում նաեւ վնասակար է։ Համաշխարհային բժշկական կազմակերպությունը եւ ընդհանուր առմամբ աշխարհը նոր է նման բանի հետ առերեսվում, եւ գիտեք ինչ, մեղադրել, ասել, որ սկզբից սենց, հետո նենց, կարող եք նաեւ օրինակ Անգլիայի վարչապետին, կարող եք օրինակ պարոն Ծառուկյանին, որ ասում էր, որ բարի մարդկանց չի կպնում, բայց այսօր հասկանալի պատճառներով, ինչպես նաեւ մեր մնացած գործընկերները, չի գալի Դալիճ, որին իմիջիայլ ես չեմ մեղադրում, որովհետև որևիցե մեկը, թե պարոն Ծառուկյանը, թե դուք, թե ես, այս իրավիճակի հետ ծանոթ չենք եղել, եւ չգիտես, թե ինչպես կլիներ, օրինակ, եթե Տիկին Զորաբյանը լիներ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարը, ինչ իրավիճակ մենք կունենայինք Հայաստանի, ավելի վատ, թե ավելի լավ, որևիցե մեկը չի կարող դրա մասին խոսել, ես վերացական եմ ասում, եւ ես ձեզ խնդրում եմ, դուք հեղինակավոր քաղաքական գործիչ եք, ձեր ելույթը կարևոր է, այստեղից խոսել, ասել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա որևիցե մեկը որևիցե բան է գցում, արդար չէ, մենք, ես, դուք պետք է այդ առաքելությունը վերցնենք մեր վրա եւ օրինակ ծառայենք, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եթե կարգապահ չլինի, իսկ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության մենք բոլորս աչքի չենք ընկնում, օրինակ, գերմանացիների կամ չինացիների պես մեր կարգապահությամբ, մենք պետք է դա փոխենք, այո, եւ մենք դա անելու ենք, եւ ես ձեզ խնդրում եմ, ստեղ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, որը որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիից որևիցե բանով չի տարբերվում եւ իրեն չի տարբերում եւ չի առանձնացնում եւ իր վրա է վերցնում պատասխանատվությունը, դրա մասին բազմաթիվ անգամ ասում է այս ամբյունից, ասում է իր եթերներով, պետք չէ հիմա այստեղ նման շարժումներով մեզ փորձել Հայաստանի Հանրապետության քաղաքացուց տարանջատել եւ չգիտես թե ինչու մեզնից պաշտպանել, այո, պատերազմը, եւ մենք միասնական ձևով, ես այդ կոչ այստեղից արել եմ, պետք է պաշտպանենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին, օրինակ ծառայելով, եւ շատ ճիշտ է, որ այսօր բարգավաճ Հայաստան կուսակցության հայտնի պատգամավորը դահլիճում չի, նույն դիմակ չկրելու պատճառով, եւ թող չգա, եթե դիմակ չի կրելու։ Շնորհակալություն։ Ժորժ ջան, Տիկին Զորաբյանը այդ ինչ տենց բան ասեց, որ սենց բոլորը վայ, Տիկին Զորաբյանը սենց, Տիկին Զորաբյանը նենց, Տիկին Զորաբյանը ընդամենը ասեց այն, ինչ գոյություն ունի ընդհանուր կոնտեքստի մեջ։ Եթե ես չէի պատկերացնում, որ հնարավոր է այս տրիբունայից որոշակի բարերի, հա, հայերեն բարերը
sens հատուկ ընդգծած վերարտադրեմ, բայց կարծեմ, եթե չեն սխան, Տիկին Զորաբյան ասել էր միտում կա, չէ՞, Տիկին Զորաբյան։ Ահա։ Ինչ վերաբերում է Տիկին Զորաբյանի դիրքորոշմանը, ապա Տիկին Զորաբյանի դիրքորոշումը ընդհանուր կոնտեքստի մեջ լիովին ճիշտ է։ Ես ընդգծում եմ ընդհանուր կոնտեքստի մեջ, որովհետև իրավիճակը ծանր է։ Բոլորս գիտենք, ստեղ խնդիրը նա չի, պատասխանատվությունը, չգիտեմ, ինչ որ sense ելևէջներով օթի մեջ կախված է, ոչ, սաղս էլ գիտեն, կարացի համարել են պատասխան տալու, չարացի համարել են պատասխան տալու, բոլորն էլ տալու են, նրա մասին ընդհանրապես խոսք չի գնում։ Պարոն Զոլյանը ասում է կոնստրուկտիվիզմի մասին, պարոն Զոլյան ջան, շատ լավ է, որ հիշեցին կոնստրուկտիվիզմ, երկու անգամ առաջարկություններով ենք հանդես եկել իշխանություններին, որ հետամուտենք մեր առաջարկություններով, պարոն Զոլյան, ծիծաղելու բան եմ ասում, հա, յոթը առաջարկ է Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ներկայացրել, յոթը առաջարկ, և կոնստրուկտիվիզմի ամենաառաջի կոչը եղել այս տրիբունայից, և մենք ենք ասում, ասում ենք եկեք գլուխ տանք, փորձենք այնպես անենք, որ երկիրը չպայթի։ Ինչ ստացանք պատասխան, պարոն Զոլյան, տեղյակ եք, խոսում եք ամեն երկրորդ ելույթը պատգամավորը, որը դիմակ չի կրում, իսկ որտեղ է պատգամավորը, որը դիմակ չի կրում, դալիճում չի, դալիճում չի, որովհետև շատ պարզ հստակ ես չէի ընդհատում ժողովուրդ, շատ հստակ և պարզ է, եթե դիմակը չի կրում, ուրեմն նա դալիճում չի, որովհետև մենք հարգում ենք, հարգել ենք և կհարգենք ընդհանուր բոլոր որոշումները։ Ինչ վերաբերում է մնացած հարցին, այո, վիճակը ծանրագույն է, այո, առաջնային պատասխանատվությունը կրում է իշխանությունը, այո, դա գաղտնիք է, բացահայտում եմ, տենց է էտի, յուրաքանչյուր երկրում իշխանությունն է կրում առաջնային պատասխանատվություն, ո՞նց ձեզ բացատրենք։ Երբ տեսնում եմ, թե ինչպես է վարչապետը կշտամբում քաղաքացիներին պարետատան կանոնները և սահմանափակումները չկատարելու համար, հիշում եմ հայտնի խոսքը. Ցավոք, այլ ժողովուրդ մենք ձեզ համար չունենք։ Երբ վարչապետն ասում է, որ եթե մեղավոր է կառավարությունը, ուրեմն մեղավոր է ժողովուրդը, որովհետև այս ժողովուրդն է բերել այս կառավարությանը, ապա ուզում եմ հիշեցնել, թե ինչպես էր բերում ժողովուրդը վարչապետին իշխանության։ Խիստ հուզական, ոչ ռացիոնալ ֆոնով, առանց հարցնելու, ինչ ճանապարհ ես մեզ համար ընտրել, ուր ես ստանելու, ինչպես ես ստանելու, ովքեր են լինելու թիմակիցներդ, արդյոք բավականաչափ ուսյալ և պատրաստված են դրա համար։ Զուտ անցյալի մերժման հիմքով, նախքին իրական սխալների և հորինված ու մինչ օրս չապացուցված մեղքերում մեղադրանքների հիմքով։ Մի բայց, այդպես է եղել գրեթե միշտ, 30 տարվա ընթացքում մեր ժողովրդի կատարած ընտրությունը, նույնիսկ ներկա վարչապետը կոչում էր ձախողված։ Նկատենք, որ այստեղ կա ճշմարտության հատիկ, իսկապես անցած տարիների գործունեությունը նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի օրոք եղել են լուրջ խորքային սխալներ, ինչն էլ հասցրել է կարծիքի, հանգեցրել է այն կարծիքի, թե դրանք չհաջողված տարիներ էին։ Այս ամենին գումարվել է նաև ընդդեմ այդ նախագահների տարվող քարոշչությունը, ինչը խաթարել է ոչ միայն այդ անձանց կերպարը, այլև այն տարիները, որոնք նրանք ղեկավարել են։ Սակայն նույնիսկ անցած այսպես կոչված թավշյա հեղափոխությունից հետո էլ էական ոչինչ չի փոխվել և օր-օրի ավելանում են նրանց թիվը, ովքեր համոզված են, որ Փաշինյանի կառավարությունը ևս կձախողվի, իսկ շատերը նույնիսկ համոզված են, որ արդեն ձախողվել է։ Պետության գործունեությունը գնահատելիս մենք առաջին հերթին այն կապում ենք անձերի, մարդկանց, անունների հետ։ Պետությունը մեզ համար անձնավորված է, այն Տեր-Պետրոսյանական է, Քոչարյանական, Սերժական, իսկ այժմ էլ Նիկոլական։ Ու եթե մենք չենք սիրում այս կամ այն անձին, ապա ձախողված են գնահատում նրա կառավարման ողջ ժամանակաշրջանը, անկախ նրանից, թե ինչ տնտեսական կամ քաղաքական հաջողություն է նա արձանագրել։ Այստեղից էլ գալիս է մեր այն սխալ պատկերացումը, որ անձերի փոփոխմամբ ինչ-որ բան կփոխվի մեր կյանքում, Հայաստանը կդառնա հաջողված պետություն։ Սակայն այն պետությունները, որոնք իրենց զարգացման հաջողությունը կապում են այս կամ այն անձի հետ, արդեն ի սկզբանե դատապարտված են ձախողման։ Կարելի է Հայաստանը ևս համարել նման գաղափարապես ձախողված պետություններից մեկը, քանի որ մեր հույսը ոչ թե համակարգային փոփոխություններն են, այլ անձինք, որոնք փրկչի տեսքով կհայտնվեն և մեզ կտանեն դեպի հաջողություն։
Փրկչի սпасող ազգը հնարավորություն չի ունենա հասնելու հաջողության։ Նա երբեք չի կարողանա կազմակերպել եւ ինքնուրույն լուծել իր խնդիրները, այլ միշտ աչքը դուրս կսպասի ինչ որ մեկի հայտնությանը, որը նրան հաջողության ճանապարհ ցույց կտա։ Նման մտայնությունը հատուկ է թույլ հանրությանը, որը վախենում է սեփական անձից եւ նույնիսկ սեփական շոխքից։ Այս իրավիճակի վտանգը ոչ միայն այն է, որ այդ փրկիչները վաղ թե ուշ վերածվում են բռնապետերի, այլ այն, որ մենք այս փրկչին պատրաստ ենք փոխարինել մեկ ուրիշով, երբ հիասթափվենք առաջինից։ Սակայն երբեք չենք ցանկանա պատասխանատվություն կրել, վերցնել մեզ վրա դա եւ ասել, որ մենք ենք տերը մեր հայրենիքի եւ ոչ մեկի կարիք առավել եւս փրկիչների չունենք։ Ահա այստեղ ես համամիտ եմ Նիկոլ Փաշինյանի հետ, երբ նա պնդում է, որ ժողովուրդն է պատասխանատու իր ընտրված կառավարության գործողությունների համար։ Եվ այստեղից էլ հետևություն։ Ժողովուրդը սխալվել է, ժողովուրդը պետք է շտկի իր սխալը։ Պետք է խոստովանել եւ ընդունել սխալը նախ եւ առաջ։ Հետագայում սխալը չկրկնելու համար կամ ողջամիտ ընտրություն կատարել, ոչ թե զգացմունքային, եւ պատասխանատվություն կրել այդ ընտրության համար, կամ պատվիրակել ընտրության իրավունքը գիտակից մարդկանց, հասկանալով, որ գրագետ ընտրություն կատարելը բարդ խնդիր է, եւ այլն։ Չէ՞ որ ժողովուրդը ձեզ կառավարման է բերել լավ ապրելու համար, ոչ թե սեփական կամ ձեր սխալները իրենց վզին փաթաթելու համար։ Անդրադառնանք այլ թեմաների։ Հանրակրկիտ չի լինելու։ Խորհրդարանը ընդունեց օրենք, որը չեղյալ է հայտարարում սահմանադրության փոփոխության հանրակրկվեն։ Քվեարկությանը առաջին ընթերցմամբ չէր մասնակցել Լուսավոր Հայաստանը, ԲՀԿ-ն դեմ էր քվեարկել, պատճառաբանելով, որ մեր սահմանադրությունը հանրակրկվեց չեղյալ հայտարարելու դրույթ չի պարունակում, միայն հետաձգելու իրավունք ունի։ Իմ քայլում էլ նշել էին, որ բոլոր օրենքները պետք է ծառայեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և նրա անվտանգությանը, և այս նախագիծն էլ հենց այդ նպատակին է ծառայում։ Իշխանությունը փաստորեն պնդում է, որ ժողովրդավարության և քաղաքացու շահերը պաշտպանելու համար կարող է և դիմելու է օրենքի խախտման։ Իշխանությունը այս քայլին գնալուց առաջ դիմել էր Եվրախորհրդի Վենետիկի հանձնաժողովին խորհրդակցական կարծիք ստանալու համար, կարծիքը չստացած օրենքը ընդունեցին։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված հանրակրկվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը։ Քվեարկություն. Հանրակրկվեի չեղարկման իրավունքն ինքնին վերապահելու մասին սահմանադրական փաթեթը իմ քայլի խմբակցությունն ընդունեց երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Այսպիսով ունեցան կոնես դրությամբ հանրակրկվեի չեղարկման հնարավորություն, ինչն իր հերթին ակնհայտ է դարձնում այն, որ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը լուծելու տարբերակներից մեկը չեղարկվում է նույն ազգային ժողովում, որը հաստատել էր նույն հարցով հանրակրկվե անցկացնելու անհրաժեշտությունը, ինչ կլինի հիմա, երբ գնդակն հայտնվել է խորհրդարանական ընդդիմության դաշտում։ Շատ հետաքրքիր կլինի։ Կլինի հետաքրքիր իրականում ընդդիմության դաշտում է, եւ ընդդիմության հնարավորություն ունի, օրենսդրական եւ սահմանադրական իրավիճակություն ունի, որպեսզի դիմի սահմանադրական դատարան օրենքների, այս ընդունված օրենքների սահմանադրականության հարցը ստուգելու։ Ինչպես նաեւ հնարավորություն ունի դիմելու սահմանադրական դատարան, ըստի սահմանադրական հնարավորություն նույնպես ունի, արդեն իսկ հանրակրկիտ դրված նախագծի սահմանադրականության հարցը ստուգելու հրավերը։ Թե ազգային ժողովի եւ թե իշխող ուժերի կողմից նկատելի է դառնում այս հարցում ակնհայտ շտապողական վարքագիծը։ Չմոռանանք, որ դեռ մայիսի 13-ին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը դիմել էր Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին ուղղելով հարցեր Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի հանգուցալուծման վերաբերյալ։ Իսկ մեր նախագծերի փաթեթի 3-րդ նախագծով, որը սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում փոփոխություն է ենթադրում, նշված է, որ սահմանադրական փոփոխություն է արդեն կատարվել, այսինքն որ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ եզրակացություն տալուց սահմանադրական դատարանը սահմանափակված է սահմանադրության անփոփոխելի հոդվածների շրջանակներում հարցը քննարկելուն և քննարկելով, և պետք է եզրակացություն տրամադրի 15-օրյա ժամկետով։ Այսինքն մենք ունենք մի քանի գործողություններ, եվ Վենետիկի հանձնաժողովին ուղղված արդեն իսկ մի քանի հարցերի պատասխաններ, որոնք տրվել են արդեն այս նախագծերով, եւ այդ դեպքում Վենետիկի հանձնաժողովին ուղղված այդ հարցերի տրամաբանությունն էին համանասկանալի դառնում։ Ինչ կլինի, եթե Վենետիկի հանձնաժողովը իշխանության ընդունած մոտեցմանը հակառակ պատասխան տա, արդյոք այն չի արժանանա հայտնի 6-5 նախագծի ճակատագրին, երբ իշխող ուժը ստիպված եղավ դրույթներ փոխելով մեղմացնել գործընթացները։ Եթե Վենետիկի հանձնաժողովը հիմա
եզրակացություն տվեց եւ ասեց, որ գիտեք ինչ, չէ, հանրակրի չեղարկման նմանատիպ նախաձեռնությունը ողջունելի չէ, կամ լավ, համանդրական դատարանի այս փոփոխությունների, համանդրական դատարանի դիազորությունների նմանատիպ սահմանափակումը համանդրական չէ, մենք ինչ պետք է ունենանք, պետք է ունենանք գենետիկի հանձնաժողովի եզրակացություն, որը նորից բերի փոփոխությունների, չեմ հասկանում դա, կամ գուցե գոյություն ունի ինչ-որ պայմանավորվածություն գենետիկի հանձնաժողովի հետ, որը նույնպես չեմ հասկանում, որը քիչ հավանական եմ համարում, սակայն իրավիճակը մի փոքր զարմանալի է։ Չմոռանանք, որ բացի խորհրդարանական ընդդիմությունից հանրակրվեի չեղարկման փաթեթը միջև ստորագրելն ու ընդունելը համանդրական վերահսկողության կարող է ենթարկել նաև երկրի նախագահը։ Ուղղակի նախորդ փորձերը թույլ են տալիս մի փոքր թերավատորեն վերաբերվել այս իրավիճակին, ուսանք այս դեպքում ունենանք համանդրական այդ լիազորության իրականացումը և կտեսնենք, թե ինչպես է այս լիազորությունը կյանքի կոչվում պրակտիկայում։ Սպասենք երևիտը։ Կողմ 83 դեմ 16 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Մարիամ Փոքրիկյան, Արմյուզի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, թեմայի վերաբերյալ այժմ տաղավարում պատրաստում եմ հյուրընկալել իրավական ուղի ՀԿ-ի համահիմնադիր Ռուբեն Մելիքյանին, բայց նախ եւ առաջ, քանի որ ես արդեն մենակ չեմ տաղավարում, կրելու եմ դիմակ։ Բարի լույս։ Տեսնում եմ դուք եք դիմակով։ Իրավագիտակից։ Դա է այսօրվա իրականությունը եւ բոլորին կոչ են կանոն պահպանել բոլոր ողջամիտ կանոնները, որ սահմանում։ Եվ այնուամենայնիվ կյանքը շարունակվում է, մենք տեսնում ենք, որ այսպիսի լուրջ ճգնաժամային իրավիճակում ազգային ժողովը չի վարանում ընդունել օրենքներ, որոնք որ մեղմ ասած վիճարկելի են օրինականության եւ համանդրականության տեսանկյունից։ Դուք 2 օր առաջ կարծեմ գրառում էիք կատարել, որտեղ նախանշել էիք 3 կետ, որոնցով որ բնորոշում էիք ստեղծած իրավիճակը եւ առաջարկում էիք որոշակի ուղիներ, որոնք են դրանք։ Դա ճանապարհային այսպես փոքր քարտեզ էր եւ պայմանավորված էր այն իրավիճակով, որ այսօր իշխող քաղաքական ուժը փաստորեն ինքն իրեն գցել է վատ վիճակի մեջ։ Մի անգամ հակասահմանադրական ճանապարհով նշանակեց հարակվել, հիմա էլ մեկ այլ հակասահմանադրական ճանապարհով փորձ է կատարում չեղարկել այդ հարակվել, այսինքն մենք ստանում ենք զրոյական իրավիճակ, այն կետնին ենք վերադառնում, որտեղից մենք սկսել ենք 2020 թվականի փետրվարի 5-ին, վերադառնում ենք փետրվարի 5, բայց իրականացնելով 2 հակասահմանադրական գործողություն, դրանից բխող բոլոր իրավական հետևանքները, որ կարծում եմ արդեն բոլորը վստահ են, որ ինչ որ մի օր այդ հակասահմանադրականության համար որոշակի պատասխաններ տալու ժամանակն է գալու, ինչու այդ ճանապարհով գնալ։ Եվ իմ առաջարկն այն է, որ ընդդիմադիր ֆրակցիաները, իսկ ես այն կանխավարկածից եմ ելնում, որ դրանք իսկապես ընդդիմադիր ուրեմն ուժեր են եւ ելույթներ են ունենում, գնահատում են որպես հակասահմանադրական այս նախագծերը, 2 գործողություն կատարեն։ Գործողություն առաջին, նրանք վիճարկեն այս օրենքի հակասահմանադրականությունը։ Ուրեմն կարող է քաղաքացիների համար այս տեղեկությունը այնքան էլ ծանոթ չլինի, որովհետև պրակտիկայում երբեք չի կիրառվել, բայց ազգային ժողովի պատգամավորների 1/5-ը իրավունք ունի սահմանադրական դատարան ներկայացնել բողոք ցանկացած օրենքի վերաբերյալ։ Ոչ միայն նախագահն է, որ բոլորը նախագահին են դիտում, իսկ մենք տեսանք, որ նախագահը կարծեք թե բավական լայն սոցիալական հեռավորություն է պահպանում իր այդ լիազորությունից, բայց ես կարծում եմ, որ սա քաղաքական խնդիր է եւ քաղաքական ուժերին պետք է նաեւ քաջալերել, որպեսզի այս միջոցին նրանք դիմեն։ Երկրորդը, միաժամանակ բողոքարկվի 2020 թվականի փետրվարի 6-ի ազգային ժողովի որոշումը, որով հարակվեի դրվեց այդ խտրահարույց, ես կասեի հակասահմանադրական նախագիծը, եւ 3 օր հետո Հանրապետության նախագահը հրամանագիր ստորագրեց, նաեւ այդ հրամանագիրը փաթեթով, այսինքն այժմ որոշում նախագահի հրամանագիրը հանրակրվե նշանակելու մասին։ Եվ եթե համանրական դատարանը գտնի, որ այս փաստաթղթերը հակասահմանադրական են եղել, կիրառել դրա որոշակի իրավական հետևանքներ, սա իր իմաստը, մասնավորապես մենք ունենք ԱՅՈ եւ ոչ խարոշչության հիմնադրամներ, որտեղ գումարներ են, մենք մեր հաշվետվությունը փետրվարի 16-ին, ներողություն, մարտի 16-ին հրապարակեցինք, դա էր կարգը, ուրեմն երբ ռոպեներ էր մնացել, որպեսի ուժի մեջ մտներ արտակարգ դրությունը, այո, քարոշչության կողմ ես չեմ տեսել, որ հրապարակած լինեն, բայց բոլորս էլ գիտենք, որ տասնյակ միլիոնների մասին պետք է որ խոսք գնա, մեր պարագայում 3.5 միլիոն էր, եթե չեմ սխալվում, այդ կարգի գումարը, եւ քանի որ դա հակասահմանադրական ճանապարհով է եղել, եթե նորից ասեմ, կարծում եմ, որ շատ տեղին կլինի, որ այդ գումարները ուղղվեն այս համավարակի դեմ պայքարին։
Ես մի հարց կտամ, որը կարելի է համարել պոպուլիստական, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով խնդրի արդիականությունը կամ հակառակը դրա չարդիականությունը, չէ՞ որ լայն հասարակության համար ցահմանադրական դատարանի հանրաքվեն դրա չեղարկումը, դրա շուրջ բոլոր վեճերը լուրջ նշանակություն չունեն, որովհետև ի սկզբանե պրոցեսը չէր բխում իրական ժողովրդական շահերից, չկար հանրային պահանջ։ Հիմա եթե չկա այս ամեն ինչի հանրային պահանջ և չի հետաքրքրում, թե ինչպես է չեղարկվում, արդյոք ում համար է պետք նախանշած ձեր երեք կետը, դուք շարունակում եք կռիվ տալ օրինականության համար, արդյոք այսօր վադրությամբ մենք կարող ենք ասել, որ մեր երկրում կա օրենք և օրենքի գերակայություն, որի համար դուք հիմա պայքարում եք։ Ես մի օրինակ բերեմ, ամեն օր բոլորս տարբեր ձևաչափերով հիշում ենք առողջապահության ներկայացուցիչ նախարար Արսեն Թորոսյանին և զարմանում են մարդիկ, թե ինչու է այսպիսի վիճակ, բայց չմոռանանք, որ նույն այդ մարդն էր, որը որ հրապարակավ հայտարարեց, որ իր նկատմամբ կայացվել է դատական վճիռ և չի պատրաստվում կատարել այդ դատական վճիռը։ Զավեշտալիորեն, կարծեմ հաջորդ օրն էլ մեկ այլ դատական վճիռ եղավ, արդեն իոքուտ նրա։ Այսինքն մենք գործ ունենք մարդու հետ, որը որ հրապարակավ, ես ներողություն եմ խնդրում այս արտահայտության համար, թքեց օրինականության վրա, ինչպես կարելի է ակնկալել, որ այս մարդու հետ կապված որևէ այսպես հրահանգ, ցուցում եւ այլն մարդիկ օրինականության դիրքերից դրան վերաբերեն, թեև ես խոչ եմ անում, որ մարդիկ օրինականության դիրքերից դրան վերաբերվեն, նույնը այստեղ է վերաբերվում։ Մենք պետք է օրինականության իրավական պետության փշրանքները գոնե փորձենք պահել եւ դրա մասին խոսել եւ չդադարենք բարձրաձայնել։ Սա է ամենակարևոր պատճառներից մեկը, բայց ոչ միակ։ Գիտեք, այստեղ նաև շատ կարևոր է, որպեսզի մենք բոլորս հասկանանք, թե մի հին 20-ական 100 տարի առաջ այդ բանավեճը կար ռուս երկու մեծ պոետների միջև, Եսենինի և Մայակովսկու, և հայտնի խոսքը կա Մայակովսկու, ասում է, մենք պետք է հասկանանք, «Кто поэт, а кто нет»։ Հիմա մենք պետք է հասկանանք, ով է ընդդիմադիր, ով ոչ։ Եթե մենք գործ ունենք իրավիճակի հետ, նույն ազգային ժողովում խորհրդարանական ընդդիմություն, ես որպես քաղաքացի ուզում եմ հասկանալ, մենք այստեղ որքան ընդդիմադիր մարդկանց հետ գործ ունենք։ Եվ իմ համար դա օրինակ կարևոր է, գուցե ուրիշների համար կարևոր չի։ Ես շատ մարդիկ իրականում գիտեմ, ում համար կարևոր է, որովհետև այս պահին լրջորեն մեծանում է ընդդիմություն երևույթի նշանակությունը, որովհետև ինչպես բոլորս ենք տեսնում, կամ ձախողված ենք համարում, կամ ձախողման եզրին ենք համարում, իական չէ, ամեն դեպքում գործող իշխանությունը ցույց տվեց, որ ինքը ոնց որ թե այնքան էլ կարող չի իր խնդիրները լուծելու։ Իսկ հասարակության ժողովրդի այս տեսանկյունից ընդդիմության դերը մեծանում է, պետք է հասկանանք, այս մարդիկ ընդդիմության բնորոշ քայլեր ձեռնարկում են, թե ոչ։ Ընդդիմությունը օքեյ, իսկ հասարակության ժողովրդի դերը տեսնում եք այստեղ։ Գիտեք, ինչպես դուք նշեցիք, ես համաձայն եմ դրա հետ, ինչպես 2020 թվականի փետրվարին, ինչու ոչ, 2019-ի հունվարի 20-ին, երբ որ ինչ որ մեկը եկավ եւ հայտարարեց, որ ինքը սահմանադրական դատարանի նախագահն է, երբ սկսվեց այս խնդիրը 19 թվականի հունիսի 20-ից շուտով 1 տարին ենք նշելու, մինչ 2020-ի փետրվարին, մարտին, ապրիլին, մարդկանց, եթե տայք ցուցակ, ասենք 10 խնդիրները ներկայացրեք, երբեք սահմանադրական դատարանի հարցը ես չեմ կարծում, որ գոնե 1, լավ, 2% քաղաքացիների մոտ եղել է այդ տասնյակում խնդիրների, առավել եւս այսօր։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հնարավորություն տանք, որ իշխող քաղաքական ուժը չարաշահի, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ նա հիմա ասում է, դե հիմա ի՞նչ սահմանադրություն, մարդկանց վտանգ է սպառնում, վաղը միսօր այլ հարցերով կասի, դե լավ, ի՞նչ սահմանադրություն, մարդկանց վտանգ է սպառնում, եկեք այս անենք, այն անենք, այս իրավունքից զրկենք եւ այլն։ Սա լրջագույն խնդիր է։ Եթե դու թույլ ես տալիս կարմիր գիծ հատել, հետո այդ կարմիր գիծ հատելը դառնում է շատ սովորական։ Ի դեպ, ես անկեղծ ասած այստեղ զուտ շահի տեսանկյունից ես կարծում եմ, որ հենց այդ մարդկանց է պետք այդ իմ քայլը խմբակցությանը, որովհետև վաղը միսօր ես շատ ավելի մեծ վտանգ եմ տեսնում հենց իրենց համար, հենց օրինականությունն եւ իրավական պետության արժեքները առաջերտին այդ մարդկանց է պետք, որովհետև վաղը միսօր դա է իրենց մի փոքր գոնե պաշտպանելու։ Ես առավել քան հանգիստ եմ, որովհետև գիտեմ, որ դուք կանգնելու եք նրանց կողքին եւ պաշտպանելու եք իրենց։ Ես ապագայի մասին չեմ կարող խոսել։ Կներեք, բայց ես չեմ կարող ապագայի մասին խոսել, որովհետև դա համարում եմ սխալ, որովհետև մեկը չի կարող երաշխիք տալ, թե ինչպես է վարվելու հաջորդ օրը։ Ամեն դեպքում ես այն համոզմանն եմ, որ եթե մենք ուզում ենք իրավական պետություն կառուցել, պետք է
փորձել միշտ դրսևորել զսպվածություն։ Մի բան, որը իշխող քաղաքական ուժը այդպես էլ չսովորեց։ Միգուցե մենք իսկ զբաննես խալենք, միգուցե մենք չենք ուզում կառուցել իրավական պետություն։ Ես կհրաժարվեի այս մոտեցումից։ Չէ, ես ուրիշ բան նկատի ունեմ։ Արդյոք կառավարության միտումները եւ նպատակները եւ մեր պատկերացումները նույնական են։ Մեր ես նկատի ունեմ հասարակության, Հայաստանի Հանրապետության ժողովրդի։ Գիտեք, փիլիսոփայական մակարդակով է, ես շատ կարճ կփորձեմ պատասխանել։ Ցանկացած իշխանություն, որը որ չունի փորձառություն, իրեն թվում է, թե ամեն ինչ շատ հեշտ է։ Եվ այն գայթակղությունները, որոնք որ իր առջև կանգնում են, շատ հաճախ նրանց համար տեսանելի չեն։ Ես այն համուզմանն եմ, որ եղել են մարդիկ, որոնք որ այսպես սկզբանե բարի մանկական մաքրությամբ նույնիսկ այս հայց հետո բախվել են իրականությանը եւ շատերը գայթակղությանը չեն դիմացել։ Այսօր մենք գործ ունենք հիմնականում մեծամտածած, հիմնականում շատ գայթակղությունների տրված մարդկանց խմբի հետ։ Եվ իրականությունից ցավոք կտրված, որովհետեւ տեղեկատվության հոսքերը խեղաթյուրվում են ամեն երկրորդ փոխանցողի հետ մեկ։ Այդ մասով չեմ կարող ասել, որովհետև մարդիկ երբեմն իրենք իրենց համոզում են եւ իրենց համար նոր իրականություն են ստեղծում։ Որովհետև մարդիկ գերադասում են հավատալ նրանց, ինչ իրենց դուր է գալիս եւ դժվարությամբ են ընկալում այն տեղեկատվությունը, որը որ հակասում է իրենց համոզմունքներին։ Թեևս այդպես է։ Եվ վերադառնանք իրավական հարթություն։ Մենք այդպես էլ դեռևս չենք ստացել Վենետիկի հանձնաժողովի խորհրդարանական կարծիք։ Հունիսի կարծեմ 20-ին պետք է այդ կարծիքը։ Ինչ կարող է դա փոխել։ Ես վստահ չեմ, որ դա որևէ բան կարող է փոխել իրականության մեջ, որովհետև Միքայելը խմբակցությունը այսպիսի ոչ ընդունված քայլի դիմեց։ Մի կողմից մարդկանց հարցնում է, ասում է, ճիշտ են կանում, թե սխալ են կանում, մյուս կողմից արագ առանց հանրային քննարկման 24 ժամվա ռեժիմով ընդունում է իր տված 3 հարցերից 2-ի պատասխանը, սա շատ կարևոր է։ Վերետիկի հանձնաժողովի 3 հարց է տվել, դրանք հրապարակված են, որոնցից 2-ը նրանք արդեն լուծել են այս պատետով։ Վերետիկի հանձնաժողովը կարող է պատասխանել, որ եթե դուք առանց սпасելու մեր որոշումը արդեն կայացնում եք որոշումներ, բարի եղեք այլևս մեզ չդիմել, եթե նպատակահարմար չեք դիմում։ Դա կարող է լինի, մյուսը կարող է։ Ես այն կարծիքին եմ, որ սա էլ է շատ կարևոր, էլի երկարաժամկետ։ Մենք այս պահին գործ ունենք ճիշտ է այսօրվա խնդիրների հետ, բայց մենք ցանկացած խնդիր պետք է երկարաժամկետ կտրվածքով դիտենք։ Եթե վերետիկի հանձնաժողովը այս լկտիությանը համարժեք չարձականքի, ապա կարծում եմ նրանք էլ են հասկանում, որ կարող են համոզված լինել, որ Հայաստանի ցանկացած հաջորդ իշխանություն այլևս չի վերաբերվի նրանց հարգանքով եւ պատշաճ հեղինակությունը եւ հեղինակությունը պատշաճ ձևով հարգելով, ինչպես օրինակ նախորդ իշխանություններն են կամ այս իշխանությունները իրենց գործնեության թերևս առաջին սկզբնական փուլում, որովհետև կասի, գիտեք ինչ, ձեր հետ վարվեցին որպես, լավ, չբնութագրեմ, վատ ձևով ձեր հետ վարվեցին, իսկ դուք գնահատական չտվեցիք, ուրեմն քաղաքական պայմանավորվածություն եք ձեռք բերել, չգիտեմ, հազարը մի կոնվենցիա կա, այլ բաներ կան, չգիտեմ, այդ գործարքի մաս եք, կամ ուղղակի դուք ձեր հեղինակությունը ինքներդ չեք հարգում, այսքանով։ Եվ իմ վերջին հարցը, դուք ասացիք համարժեք պատասխան, ինչպիսին այն կարող է լինել կամ պիտի լինի, որ մենք դա համարենք համարժեք պատասխան։ Մեկ բառով պատասխանեմ, սթափեցնող։ Ընդհանուր մինչև սանկցիաներ։ Ես չէի ուզենա, որ Հայաստանի նկատմամբ սանկցիաներ կիրառեն, դա նկատի չունեի։ Մենք սանկցիաների մասին չենք ասում, տեսականորեն արդյոք դա հնարավոր է եւ գիտեք, ես այն համոզմանն եմ, որ մի քանի կոշտ ձևակերպումը, կոշտ, բայց արդար ձևակերպումը ունենա այդ սթափեցնող էֆեկտը։ Ես այդ համոզմանն եմ։ Այսինքն մենք դեռ հնարավորություն ունենք սթափել։ Մենք չէ, որ ունենք, նրանք ունեն, եւ Վենետիկի հանձնաժողովը ունի այդ ձևակերպումները տալ այն պայմաններում, երբ որ այսպեսի խայտառակում, ես չգիտեմ, այդպեսի բան եղել է, թե չէ, ուղարկեն Վենետիկի հանձնաժողով, հետո չսպասելով ընդունենորեն։ Մյուս կողմից հետևանքի մասին մի բան ասեմ, ինձ թվում է սա կարևոր է։ Ամեն դեպքում Հանրապետության նախագահը ունի բավարար ժամանակ, որպեսզի սպասի Վենետիկի հանձնաժողովի որոշմանը, մինչև որոշի ստորագրի թե չստորագրի։ Թերևս սա էլ է հետաքրքիր նյուանս։ Կարծում եմ, հույս ունեմ, որ Հանրապետության նախագահը կօգտվի այս 21-օրյա ժամկետից։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք իրավական ուղի ՀԿ համահիմնադիր Ռուբեն Մելիքյանի հետ։ Այժմ առաջարկում եմ կարճատև շարքով ծանոթանալ օրվա լրահոսին այս ժամի դրությամբ եւ շարունակել թողարկում։ Այսօրվանից հանրային բաց տարածքում դիմակ դնելը պարտադիր է բացառությամբ մինչեւ 6 տարեկան երեխաների ֆիզիկական վարժություն անողների եւ հեծանիվ քշողների։ 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման ցուցանիշով Հայաստանը տարածաշրջանում առաջատար է, մահվան ցուցանիշով երկրորդն է, զիջում է միայն Իրանին։
Այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանեսյանն ասել է, որ Հայաստանը գտնվում է հումանիտար աղետի շեմին եւ պետք է դիմի միջազգային հանրությանը օգնության խնդրանքով, ինչն ուշացնում է։ Տաթևիկ Ռևազյանը հայտարարել է, որ պրակտիկ ձևով աշխատելու դեպքում Հայաստանը 2.5 տարում դուրս կգա ստեղծված վիճակից։ Գագիկ Խաչատրյանը եւ նրա երկու որդին դատի են տվել վարչապետին, նրա մամուլի քարտուղարին եւ վարչապետի աշխատակազմին։ Խաչատրյանները պատասխանողներից պահանջում են ներողություն խնդրել վիրավորանք հանդիսացող արտահայտության համար եւ հերքել զրպարտություն հանդիսացող տեղեկությունները։ Ավելի քան 120 ազգությամբ հայ Ռուսաստանի քաղաքացի մի քանի օր է Բագրատաշենի անցակետում են, չեն կարողանում վերադառնալ Ռուսաստան եւ ի նշան բողոքի փակել են անցակետը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնել է, որ Եվրոպայում արձանագրվել է կորոնավիրուսով վարակման նվազագույն ցուցանիշը մարտի 22-ից ի վեր։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը գերազանցել է 6.532.000-ը, մահվան դեպքերը ավելի քան 385.000-ն են, առողջացել է 3.111.000-ից ավելի մարդ։ Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեն հայտարարել է, որ երկիրը հաղթահարել է համավարակի ծանր պահը։ Միացյալ Նահանգներում շարունակվում են Ջորջ Ֆլոյդի սպանության արդարությունը պահանջող բողոքի ակցիաները։ Լոս Անջելեսում ոստիկանը ցուցարարներին ասել է, ձեզ հետ ենք և մի քանի գործընկերների հետ ծնկի իջել։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպես գիտեք, Եվրահանձնաժողովը թարմացրել է Եվրամիության օթային անվտանգության ցուցակի այն ավիաընկերությունների ցանկը, որոնք ենթակային գործողության արգելքի կամ գործողության սահմանափակումների Եվրամիության ներսում, քանի որ դրանք չեն բավարարում անվտանգության միջազգային չափանիշներին։ Հանձնաժողովը նշել էր, որ ցանկանում է ապահովել օթային անվտանգության ամենաբարձր մակարդակը Եվրոպական միությունում ճանապարհորդող բոլոր ուղևորների համար։ Այս թարմացումներից հետո Հայաստանում հավաստագրված բոլոր ավիաընկերությունները ավելացվել են սև ցուցակում, մինչև երկրի անվտանգության վերահսկողության հնարավորությունների հետագա գնահատումը։ Այս որոշումը հետևել է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի և 6 հայկական ավիափոխադրողների ուսումնասիրությունների արդյունքում։ Խնդրին անդրադարձել են թե ազգային ժողովի պատգամավորները, թե ոլորտի մասնագետները։ Եվրոպական ավիացիոն գործակալությունը Հայաստանի Հանրապետությանը այսպես հա օթանավակայանի նստեղության սև ցուցակում է գցել, սա ինչով է պայմանավորված եւ դուք ինչ մանրամասների եք տիրապետում։ Շնորհակալություն, տևական ժամանակ է այս հարցը փորձում եմ բարձրաձայնել ազգային ժողովում եւ հասկանալ կառավարությունը ինչ քայլեր է ձեռնարկում այս խայտառակ իրավիճակից խուսափելու համար, բայց բանը, խնդիրը այն է, որ Տաթևիկ Ռևազյանը անլուրջ է վերաբերվել իր գործին, իր պարտականությունը, լրջագույն թերացումներ է ունեցել եւ եվրոպական ավիացիոն անվտանգության մարմինը երբ եկել է ստուգումներ անելու, պարզել է, որ հայկական ավիացիոն կոմիտեն ի վիճակի չէ ապահովելու ստուգելու ավիաընկերությունների անվտանգության կանոնները։ Հետևաբար մեր երկրին այլևս զրկել է, այսօր հրապարակվեց այդ փաստը, այլևս զրկվել են Եվրոմիության երկրներ չվերթներ կատարելու հնարավորություն։ Մեր երկրի ավիաընկերությունը, ու մենք հայտնվեցինք այնպիսի երկրների հետ մի ցուցակում, ինչպիսիք են, ես հիմա ուղղակի կարդամ, հա, Աֆղանստան, Անգոլա, Կոնգո, Կոնգոյի դեմոկրատական հանրապետություն, Ջիբուտի, հասարակածանային Գվինեա, Էրիթրեա, Լիբիա, Նեպալ, Սանտոմե և նման այլ պետությունների հետ մենք հայտնվեցինք մի ցուցակում, ինչը կարծում եմ ուղղակի խայտառակություն է, և առնվազն այսօր պիտի մենք տեսնենք Տաթևիկ Ռևազյանի հրաժարականը կամ հեռացումը աշխատանքից։ Կառավարությունը ձևավորվելու առաջին իսկ օրից մենք նշում ենք, որ կադրային քաղաքականությունը խայտառակություն է ուղղակի, և սա հերթական ապացույցն է նրա, որ կարևորագույն ոլորտում մենք ունենք նշանակում մի մարդու, ով գլուխ չի հանում ոլորտից, չի հասկանում խնդիրները, նույնիսկ չի հասկանում այն կառույցի լրջությունը, ով եկել է ստուգումներ անելու ու տված եզրակացության լրջությունը։ Այլապես այսպիսի անլուրջ վերաբերմունք հարցին և այդպիսի անլուրջ ուղղակի հայտարարություններ, որտեղ կգնան, կբանացենք, ամեն ինչ տեղը կընկնի նորմալ է, հա։ Միստը փաստորեն արդեն տեղի ունեցավ և այսօր հրապարակվեց, հենց այսօր բանացել։ Ունեցել, ես ուղղակի արձանագրություն արդեն հրապարակում տեսա, որ արդեն իսկ մենք հայտնվել ենք այդ ցեղ ցուցակում և որևէ հայկական ավիաընկերություն այլևս չի կարող թռնել Եվրոպական միության երկրներ։ Սա շտկելը իհարկե հնարավոր է, բայց դա ժամանակ և գումարները պահանջել է։
Թերևս բոլորս էլ ունենք ինչ-ինչ պատկերացումներ թեմայի վերաբերյալ, սակայն պատկերացումների մի բանը, իսկ մասնագիտական մեկնաբանությունը բերում է պատկերի հստակություն։ Եվ խնդիրը լիարժեքորեն հասկանալու համար ես խնդրել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի նախկին խորհրդական քաղաքավիացիայի մասնագետ Հակոբ Ճաղարյանին մեզ բոլորիս բացատրել, թե ինչն ենք իրականում կորցնում, ինչպես հասանք այսպիսի իրավիճակի և ինչ անել այն շտկելու համար։ Թերևս, պարոն Ճաղարյանը շատ կարևոր մանրամասներ կներկայացնի մեզ համար, իրավիճակը հասկանալու համար, և ինչ ոչ պակաս կարևորը, որոշակի ուղիներ կնախանշի, թե ինչպես շտկել ստեղծված իրավիճակը։ Թերևս, այսքանով էլ կավարտենք եզրափակենք մեր թողարկումը։ Առանց մասնագիտական խորը տերմինաբանության խնդրում եմ մեր հեռուստադիտողներին բացատրեք, ինչ է իրականում տեղի ունեցել, որովհետև մարդկանց մոտ տպավորություն կա, որ միջազգային հայկական ավիաընկերությունները առանձնապես Եվրոպա չէին էլ թռչում, ու ընկալում կա, որ մենք առանձնապես ոչ մի բան էլ չենք կորցնում, ի՞նչ ենք մենք իրականում կորցրել և ո՞րն է իրական վտանգը։ Փորձեմ ձեր հարցին պատասխանել հիմնովի։ Ընդհանրապես ավիաընկերություններին, որևէ երկրի ավիաընկերություններին թույլատրում են թռիչքներ կատարել նրանց պատրաստվածության և միջազգային պահանջներին համապատասխան ավիացիոն թռիչքային անվտանգությունները պահելու, նրանց օթանավերի և օթաչուների հավաստագրման պրոցեսը, նույնպես համաձայն միջազգային կարգավորումների պահպանելու դեպքում։ Ինչից առաջացավ այս խնդիրը։ Իրականում հայկական ավիաընկերություններից մեկը անցյալ տարի հայտեր ներկայացրել դեպի Եվրոպա թռիչքներ կատարելու թույլտվություն ստանալու։ Դրա համար նրանք պետք է անցնեին Եվրոպական ավիացիոն անվտանգության գործակալության ստուգումները, աուդիտը։ Աուդիտը նրանք չանցան, բայց ընդհանրապես սրա մեջ ոչ մի դժբախտություն չկա, շատ ընկերություններ են դիմում, և ես ասեմ, առաջի անգամից ամեն 10 ընկերությունից 4-ը, 5-ը, մաքսիմում 6-ը անցնում են, մյուս 5-ը դիմում են երկրորդ անգամ, և ընդհանրապես 2-3-ը ընդհանրապես չեն անցնում։ Դա իրականում մեծ խնդիր չէ, բայց այդ ավիաընկերության ստուգումների ընթացքում պարզաբանվել են խնդիրներ, որոնք որ չպտի լինեին ի սկզբանե ավիացիոն իշխանությունների, տվյալ պարագայում Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի պատշաճ աշխատանքի դեպքում։ Այստեղ հարց առաջացավ, իսկ ինչպես եք դուք աշխատում ավիացիոն իշխանություններ, որպես այս ընկերությանը հավաստագրող պետական ձեռնարկություն։ Ընդ որում ես ասեմ, որ անցյալ տարի երկու հայկական ավիաընկերություններ, Armenia ավիակամպանիան և Atlantis European Airlines-ը անցել էին այդ աուդիտը։ Առաջինը անցել էր հեշտությամբ, երկրորդը որոշակի թերություններով, բայց շատ արագ այդ թերությունները ուղելով, նրանք էլ անցան։ Ընդ որում ես ձեզ ասեմ, թերությունները այնպիսին չէին, որ նրանց մերժեն, ինչպես նախորդ նշածս ավիաընկերության։ Հետաքրքրություն առաջանալով Եվրոպական գործակալության, Եվրամիության ավիացիոն անվտանգության գործակալության կողմից, նրանք ցանկություն հայտնեցին ծանոթանալ հայկական ավիացիոն իշխանությունների հետ, և նոյեմբերի 21-ին հրավիրվեցին Բրյուսել։ Հանդիպումը քիչ թե շատ նորմալ է անցել, խոստումներով և այլն, որ մենք ամեն ինչ կներկայացնենք, ամեն ինչ կուղվենք։ Սրանից հետո Եվրոպական գործակալությունը հայկական ավիացիոն իշխանություններին, քաղաքացիական ավիացիայի կոմիտեին ներկայացրել էր մի հարցաթերթիկ, ես չեմ կարող ասել, քանի հարց եղել, ծանոթ չեմ, ինձ չեն ծանոթացրել։ Ընդհանրապես այդ հարցաթերթիկը կազմված է լինում 70-ից 100-120 հարցից։ Ես կարծում եմ, որ 75-100 հարցի սահմաններում է եղել այդ հարցաթերթիկը։ Եվ ժամանակ տրվեց մինչև փետրվարի սկիզբը նախապատրաստվել և պատրաստվել հերթական աուդիտին, որը կկայանա արդեն Հայաստանում տեղում փաստաթղթերի հետ ծանոթանալով։ Փետրվարի 4-ից 7-ը Հայաստանում Եվրոպական գործակալության կողմից անց է կացվում աուդիտ, որի ընթացքում ստուգվում են ինչպես քաղաքացիական ավիացիայի կարգավորող իշխանությունները, այսինքն քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, այնպես էլ երկու ավիաընկերություններ, Armenian Airways և Armenia ավիաընկերությունները։
Auditi artyunkum haytnaberum en mi shark bazmativ ճճացող անհամապատասխանություններ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի աշխատանքում այդ անհամապատասխանությունները զետեղված են IASA-ի զեկույցի 29-ից 43-րդ էջերում ես նոր բառացիորեն մի քանի ժամ առաջ կարդացի մամուլում հրապարակվել է ավիացիոն քաղաք նախագահի վարչապետությունը թե վարչապետ Փաշինյանին նա բացատրել է թե ինչու եղել որ դա ընդհանրեն ավիաներությունները չեն համապատասխանում դա չի համապատասխանում իրականությանը Թռիչքների իրավունքից դեպի Եվրոպա զրկվել են ավիաներությունները եւ ինչպես նշված է նրանց արգելքի մեջ այն պատճառով որ Հայաստանը որպես շահագործողի երկիր ես փորձում եմ բառացի ներկայացնեմ այն ինչ որ մամուլում արդեն հրապարակվել է Հայաստանը որպես շահագործողի երկիր ի վիճակի չէ միջազգային նորմերի համապատասխան ապահովել թռիչքային անվտանգությունը եւ օթանավերի թռիչքային պիտանելիության հավաստագրումը սերտիֆիկացիա այդ ամենը զետեղված է IASA-ի զեկույցի 29-ից 43-րդ էջերում ես պահպանելով իմ ծառայողական բարոյականությունը այդ փաստաթղթերին ես ձեզ նախորդ ասեմ որ իմ հարցումին վարչապետի խորհրդականի հարցումին քաղաքացիական ավիացիայի կոմիտեին պատասխանում են որ երրորդ կողմին չեն տրել դրամադրում այսինքն կառավարության անդամը երրորդ կողմ է Վերջապես ես այդ փաստաթուղթը նամակով ստանում եմ Եվրոպայից եւ հաջորդ անգամ դիմելով արդեն տարածքային կառավարման նախարարի միջոցով ստանում եմ տարածքային կառավարումից այդ զեկույցը։ Ես կունենայի իրավունք այդ զեկույցը հրապարակելու, եթե ես կառավարական խողովակներով ստացած չլինեի, բայց քաղաքացիական ավիացիայի կոմիտեն որպես այս երկրի հարկատուների հաշվին ապրող գոյություն ունեցող ձեռնարկություն պարտական է հրապարակել ինչ թերություններ ունի ինքը եւ ինչ թերություններ է արձանագրել եվրոպական անվտանգության գործակալությունը հավաստագրումից զրկվել են ոչ թե ավիաներությունները այլ հայաստանի հանրապետության ավիացիոն իշխանությունները որի հավաստագրումները եւ անվտանգության պաշտպան պահպանությունը նորմալ չհամարելով նրա հետևից զրկել են նաեւ արդեն իսկ հավաստագրում ստացած ընկերություններին ընդ որում եթե ավիացիոն իշխանությունները այսօր չունեն դեռևս չունեն ոչ մի շանս հերթական աուդիտը անցնելու ավիաներությունները որպես արդեն իսկ հավաստագրված սուբյեկտներ նրանց հնարավորություն է տրվել արտահերթ աուդիտի պայմաններում վերաստանալ արդեն իսկ նախորդ տարի ստացած եւ այս տարվա մարտից դադարեցրած հավաստագրերը ընդ որում ավիաներություններին չեն արգելել բոլորովին թռիչքներ կատարելու ավիաներություններին թույլ են տվել մարդասիրական, բժշկական եւ չարտերային թռիչքներ կատարելու ես ուզում եմ անդրադառնամ այն հարցին նաեւ երեք մամուլի ծանոթացա քաղաքացիական ավիացիայի կոմիտեի պատասխանը որ բացատրությունը որ ընդհանրեն մի ավիաներություն է զրկվել ընդհանրեն մի ուղությունից դա փոխվարչապետ Ավինյանի մի շաբաթ առաջ ազգային ժողովում ասած գաղափարների մտքերի շարունակությունն էր դա ընդհանրեն մեկ ընկերություն չի եւ ընդհանրեն մի թռիչքի չի զրկվել դա միակ ընկերությունը իր միակ թռիչքից է զրկվել Բացի դրանից, նույնիսկ այդքանով, այս հայտարարությունը նույնպես չի համապատասխանում իրականությանը։ Արմենիա ավիաներությունը ամառվա սեզոնին ընդհանրապես ես արդեն բազմիցս բացատրել եմ Հայաստանում հայկական ավիաներությունների արշավ կայացած խոչընդոտներին, որոնք քաղաքական հարթակում նրանց արջև առաջացած խոչընդոտներին, որոնք գալիս են դեռևս 2013 թվականից, բայց դա քաղաքական հարթակում, տեխնիկական հարթակում, մեր երկրում ամեն ինչ կարգին է եղել, եւ ավիացիոն իշխանությունները կատարելուց են եղել իրենց ֆունկցիաները, նույնիսկ երբ որ կառավարությունը քաղաքական հարթակում տանուլ է տվել։ Հիմա Արմենիա ավիաներությունը զարգացնում էր իր թռիչքները եւ անցյալ տարվա ընթացքում եւ նախանցյալ տարվա ընթացքում
Amarva sezonin şapatakan mod mek tasniak kam tasniakits avel amen şapat tırışnere qataral depi artasamanyan 7-8 pedutyunner. Ays tari nakhatesumayin tırışkner nayev depi Tunis yev ditarkvum es tarberak ay tırışknere patvirel voch te tunisakan ayl haykakan enkerutyan. Բացի դրանից Europe Atlantis European Airlines ընկերությունը, որը ունի իր սեփականությունում 3 Aerobus 220 օտանավ, դա լիզինգային ընկերություն է, դա նույնպես ավիացիոն գործունեություն է, այսինքն օտանավ ունեցողը չի թռիչքներ չի կատարում, ինքը իր տոնսերը չի վաճառում, այլ իր օտանավերը վարձով տալիս է ընկերություններին։ Atlantis European ավիաընկերության բոլոր օտանավերը աշխատել են Եվրոպայում եւ նույնպես եվրոպական երրորդ երկրների ավիաընկերությունների այդպես կոչված TCO Third Country Operation Certification այդ հոդվածով նրանք իրենց բոլոր թռիչքները կատարել են հայկական դրոշի տակ արտասահմանյան պետություններից։ Այսինքն զրկվել է միակ ընկերությունը իր միակ կանոնավոր չվերթից, զրկվել է այդ ընկերությունը Եվրոպա թռիչքներ կատարելու բոլոր հնարավորություններից, զրկվել է մյուս ընկերությունը իր երրորդ օթանավերով եվրոպական ավիաընկերություններին սպասարկելուց եւ զրկվել են բոլոր գոյություն ունեցող եւ ծնվելիք ավիաընկերությունները հետագա զարգացման հնարավորությունից։ Մի հարց. Հնարավոր է կասեցնել այս պրոցեսը, հնարավոր է անել այնպես, որ մենք չընդգրկվենք սև ցուցակում։ Ինչ եք դուք առաջարկել։ Այո, հնարավոր է։ Ուրեմն տեսեք, համաշխարհային քաղաքացիական ավիացիան ունի իր կարգավորումները։ Դրանք պարզ ներկայացնելու դեպքում ասեմ, կապված են օրենսդրության, կատարման եւ վերահսկման 3 ուղիներով։ Ինչ պետք է արվեն այդ 3 ուղիներում։ Դրանք պետք է կարգավորվեն կանոնները թռիչքային անվտանգության, ավիացիոն անվտանգության, օթանավերի օթանավականների գործունեության եւ նավիգացիոն համակարգերի։ Դա զուտ տեխնիկական մասն եմ ասում։ Այդ իհարկե այստեղ կան նաեւ բնապահպանական, ուղևորների շահի պաշտպանություն եւ այլն։ Այս նույն գործողությունները անվտանգության օթանավականի եւ աերոնավիգացիոն ծառայությունների գործունեության կարգավորման պիտի կատարվեն, այսինքն մեկը պատրաստում է փաստաթղթերը, մյուս ճյուղը կատարում է այդ գործունեությունը եւ երրորդ ճյուղը վերահսկում է այդ գործընթացները։ Երբ անցյալ տարի ես դեռևս նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին առաջարկեցի, իմ ջալից ասեմ, որ ես ասելով դա չի նշանակում, որ ես միայնակ եմ։ Իմ կողքին են բազմաթիվ երիտասարդ խոստումնալից հայ ավիացիոն մասնագետներ, որոնց թվում բազմաթիվ օթաչուներ, այդ թվում նաև իմ որդին, իմ որդին էլ է, մեկը արդեն թռնում է, մյուսը պատրաստվում է, սովորում է հիմա, ստանում է այդ օթաչուական թույլտվությունը։ Մարդիկ իրենց պատրաստությունը հայտնեցին, իրենց պատրաստությունը հայտնեցին միանալ գործընթացին եւ լրացնել չբավարարող աշխատատեղերը։ Ընդ որում նրանք բոլոր աշխատանք ունեն, ավիաընկերություններում են աշխատում, կարող էին քառորդ դրույքով կամ չգիտեմ նույնիսկ անվճար աշխատել։ Նախկին 2 տարիներում Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեից հեռացել են, եթե չեմ սխալվում, 15 փորձված աշխատողներ, որոնցից 5-6-ը հիմնարար շատ կարևորագույն ֆունկցիաներ կառուցող աշխատողներ են եղել։ Նրանց մի մասի համաձայնությունն եմ ստացել միանալու այս գործընթացին։ Այսինքն, մեզ պետք է, մենք ունենք ժամանակի պահանջներից, իսկ ավիացիան լինելով դինամիկ զարգացող ոլորտ, անընդհատ փոխվում են օրենքները։ Մենք մի քանի տարի, 2 տարի բաց ենք թողել այդ փաստաթղթերի կարգավորումները, պահանջների ձևակերպումը։ Մենք պետք է ստեղծենք այդ փաստաթղթերը, պատրաստենք մարդկանց, որոնք որ կստեղծեն եւ կմասնակցեն այդ փաստաթղթերի կազմմանը, դրանց կատարմանը եւ վերահսկմանը։ Դրա համար ես ներգրավել էի 2 արտասահմանցի եւ մի հայ մասնագետի, որոնք ունեն մի քանի տասնյակ, ազնորեն ասեմ մոտ 50 միջազգային սերտիֆիկատներ, ինչպես փաստաթղթեր կարգավորելու, այնպես էլ
մասնագետներին տրեյնինգներ տալու, ուսումն թույլ տվություններ տալու այդ գործով զբաղվելու։ Իտալացի, խորվատ եւ հայ, նրանք պատրաստ էին գան, մեզ պետք էր արտասահմանից վերջին այդպես այսպես ասած ապդեյթներով մարդկանց բերել, պատրաստել հայ մասնագետների 2-3 շաբաթվա ընթացքում, պատրաստել փաստաթղթերը, սովորեցնել նրանց ժամանակակից պահանջների համաձայն կատարում այդ փաստաթղթերը եւ վերահսկողությունը, եւ փետրվար ամսին այդ գործողությունը կլիներ կատարված։ Այսինքն, երբ չեղած տեղից գալիս է եվրոպական իշխանությունը եւ տեսնում է ինչքան աշխատանք է արված, կա ավիացիոն իշխանությունների կառուցվածք, հստակ կառուցվածք, կան մարդիկ համաձայն պահանջների, կա շարունակական գործունեության պահանջ, դա պետք է լինի ոչ թե մի հոգի, մի մասնակցության, այլ գոնե 2 կամ 3 հոգի պետք է լինեն, կա այդ կատարվել են այդ պահանջները, ունի ստրուկտուրա, ունի կառուցվածք, ունի արված աշխատանք, ունի փաստաթղթեր, կարողանում է օգտվել այդ փաստաթղթերը, կարողանում է վերահսկել այդ ամեն ինչին, հա, այն զեկույցում, որը որ ներկայացրել է Եվրոպական ավիացիոն անվտանգության գործակալությունը, այս ամենը նշված է։ Նշված է, որ նախկին քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության համակարգից անցումը տեղի չի ունեցել։ Օգտագործվում են և նախկին, և նոր փաստաթղթերը։ Եվ ավելացնեմ, որ այս ամբողջ աշխատանքը մասնագիտական մոտեցման դեպքում 3-4 ամսվա աշխատանք է, ոչ ավելի։ Այսինքն, եթե 2018 թվականի ապրիլին նույնիսկ դատարկ տեղից սկսվեր, բայց սկսեր մասնագետը, այդ ամեն ինչը, մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր արդեն լրիվ կարգավորված կլիներ։ Դուք մի բան էլ եք առաջարկել, որպեսզի փրկենք իրավիճակը, ժամանակավոր դատար վերցնենք, դուրս բերենք տեխնիկական կարգավորումներից եւ քաղաքական բարի կամքի լուծումով, այդ դրա մասին եմ ուզում պատմեք, ձեր առաջարկը ինչպիսին է։ Իմ առաջարկը հետևյալն է. Կառավարությունը պիտի խնդրանքով դիմեր Եվրամիությանը, որ մեր հեղափոխությունը եւ այլ եւ այլ մենք չենք հասցրել ավիացիան կարգի բերենք, խնդրում ենք ձեր ստուգումները տեղափոխել ավելի ուշ, աշուն, ասենք աշուն։ Հայաստանի ավիացիոն իշխանությունները կմնային ավելացրած դիտարկման տակ, ինչպիսին հայտարարվել էին դեռևս 2018 հոկտեմբերի ամսից, բայց ծավ ցուցակ չեն կնկնի։ Կարծում եմ, որ ես վստահ չեմ, դա շանս էր, որը որ կարող է լիներ, կարող է չլիներ։ Ես նույնիսկ չգիտեմ կառավարությունը դիմել է թե չդիմել։ Հիմա եւս մի հարց, արդեն հայտնվել ենք ծավ ցուցակում, ինչ գործողություններ եւ ինչքան ժամանակ կպահանջվի ճիշտ կառավարման պարագայում, որպեսզի մենք դուրս գանք այդ ծավ ցուցակից։ Դա 5 տարվա հարց է, 3 ամսվա հարց է, 50 տարվա հարց է։ Ասեմ, պրոֆեսիոնալ մոտեցման դեպքում կորոնավիրուսի համավարակից հետո ես կարծում եմ դա 3-5 ամսվա, հաշվի առնելով, որ մենք արդեն իսկ ծավ ցուցակում ենք, արդեն պահանջները ավելի շատ են լինելու, եթե մենք կարող ենք մինչ այդ ստանալ վստահության կրեդիտ եւ տեղափոխել մինչեւ ասենք 6 ամիս հետո հաջորդ ստուգումը, հիմա մենք արդեն ստիպված ենք լավագույնս անցնել։ Դրա համար նախ առաջինը պետք է հավաքել իրավասու մարդկանց թիմ, նրանց տրեյնինգներ տալ ամենավերջի փաստաթղթերի համաձայն, հրավիրել մի քանի արտասահմանյան մասնագետների, եւ եթե նախորդ պարագայում արտասահմանյան մասնագետները ուղարկի կպատրաստեին սերտիֆիկատները, կտային մարդկանց փաստաթղթերը, կպատրաստեին եւ կգնային, հիմա արդեն մենք պետք է ունենանք 3 ուղությունների ղեկավար արտասահմանցիներ, ինչպես ասացի, օրենսդիր, կատարող եւ վերահսկող մարմինների, այդ ամեն ինչը քաղաքացիական ավիացիայի կոմիտեում պիտի լինի, այսինքն դա 3 տարբեր ձեռնարկություններ չպիտի լինեն, դա քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կազմում 3-ը պետք է լինեն։ Հիմա պահանջները ավելի շատ են լինելու եւ այդ մարդկանց մենք ստիպված ենք լինելու արդեն մի քանի ամսով հրավիրել Հայաստան, գոնե մինչև առաջի աուդիտի անցնելը նրանց ղեկավարությամբ։ Հայաստանում այսօր վերջի ամենավերջի ուսումնառությունները, տրեյնինգները ստացած մասնագետներ ցանկ սրտի չկան։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում 3 մի կտրուկ առաջարկ եք արել, ավելի շատ անգամ պահանջ,
Քաղաքացիական կոմիտեի լուծարում եւ զրոից նոր կազմի հավաքում։ Այո, որովհետեւ ես համոզված եմ, որ նոր շենք սարքելը միշտ ավելի հեշտ է, քան վերանորոգել արդեն իսկ խարխուլ քանդված շինությունը։ Ես համոզված եմ դրանում։ Իսկ անհրաժեշտություն կա արդյոք օրենսդրության մեջ օրինակ փոփոխություններ անել, դա կօգնի։ Ինչ մասով։ Նկատի ունեմ օրինակ միջազգային փոխհարաբերությունների բաց երկնքի եւ այլ բոլոր խոչընդոտների, որոնք եղել են մինչեւ այս ամենը, չէ՞ որ մեր ավիացիայի ոլորտը բազմաթիվ խնդիրներ է ունեցել նաեւ նախորդ տարիներին։ Այո, տեսեք, մեր նախորդ կառավարությունները բազմաթիվ վաստակումներ ունեն իրականում, որոնցից ամենագլխավորը ես գտնում եմ ռուսական ավիաընկերությունների հետ ոչ հավասար հարաբերություններն են սեփական շուկայի մոտեցմանը։ Ես բազմիցս ասել եմ, չի ցանկանա կրկնեմ, կան միջազգային փաստաթղթեր, որոնք որ արգելում են այդպիսի խտրականությունը, առանց որ այդ խտրականությունը ռուսական օդանավակայանների, աերոնավիգացիոն ծառայությունների, վառելիքակսուկային նյութերի հարցով կազում է, եթե օդանավակայաններին ու նավիգացիային մոտ 300% է, 3 անգամ ավել է հայկական ավիաընկերություններին, վառելիքի հարցը մի քիչ ավելի քիչ է տարբերությունը, բայց շատ զգալի է։ Հայաստանի կառավարությունը 2013 թվականին ընդունեց բաց երկնքի քաղաքականություն։ Բաց երկնքի քաղաքականությունը ես չեմ ուզում եւ երբեք դրան հակասող չեմ եղել։ Ես կողնակից եմ բաց երկնքին։ Բաց երկնքի քաղաքականությունը նշանակում է մրցակցության ավելի բարձր որակ կայացած ավիացիոն շուկայում, որին պետության կարգավորումների մասնակցությունը, պետության մասնակցությունը կարգավորումների հարցով մինիմալիզացվում է կամ ընդհանրապես վերացվում է, երբ որ իրական մրցակցությունը կայացել է։ Մրցակցություն չի կարող կայանալ նույն ուղղությունը սպասարկող երկու արտասահմանյան ընկերությունների միջև, նրանք իրար հետ չեն մրցի, նրանք իրար հետ կպայմանավորվեն։ Մրցակցության համար, ասենք նույն բոքսում, երկու հոգի պետք է լինեն, մեկը պետք է մի կողմից հարվածի, մեկը մյուսը մյուս կողմից պետք է հարվածի։ Այստեղ պետք է ազգային փոխադրող։ Տեղական փոխադրող։ Ազգային փոխադրող հասկացողությունը ես բազմիցս նույնպես բացատրել եմ, դա ավելի շատ կոչում է, դա ավելի շատ շուկայում իր ունեցած ազդեցության, այսպես ասած, վիրտուալ արտահայտություն է, եւ նույնիսկ դրել եմ էջիս երկու անգամ ICAO 9626 փաստաթղթի 5.1 կետում գրված է, որ ազգային փոխադրողը դա պետության օրենքները, պետությունում ստեղծված պետության օրենքներով աշխատող շուկայի հիմնական կամ միակ ավիափոխադրողն է, որը որ հանդիսանում է ազգային կարգավորման գործիք։ Այսինքն ազգային փոխադրողը դա ոչ պետությունից փողուզող ընկերություն է, ոչ պետության հաշվին սարքվող։ Դա այն ընկերությունն է, որը կարողացել է իրեն դրսևորելով դառնա շուկայի տեղական կողմից ելույթ ունեցող միակ կամ հիմնական փոխադրողը։ Սա է ազգային փոխադրողը։ Դրա համար ես ձեզ ճիշտ եմ, ես կխնդրեի օգտագործել տեղական փոխադրող դարձվածքը, որովհետև իրականում դա իրավաբանորեն ավելի ճիշտ է։ Բայց ուղղակի շատ կարևոր էր, որպեսզի նաև մեր հեռուստադիտողները հասկանան դրա տարբերությունը եւ հասկանան, որ սա մեծ ծախսատարություն չի ենթադրում։ Սանթանապես ոչ մի ծախսատարություն չի ենթադրում, կարող է լինի այդպես, որովհետեւ ընդհանրապես գոյություն ունեն 3 տեսակ ընկերություններ։ Լինի դա ավիացիայում, թե պամիդոր աճացնելուց, դա պետականն է, մասնավոր է եւ խառը կապիտալով։ Այսինքն պետությունը կարող է մասնակցի, կարող է չմասնակցի։ Օրինակ ես վերջերս մեծ հոդված գրեցի, 3 է տպվել, անալիտիկ հոդվածը, որտեղ որ ներկայացրել եմ, թե տարբեր պետություններ ինչպես են մոտենում իրենց պետական, իրենց երկրում գրանցված ավիափոխադրողներին։ Տեսեք, Գերմանիան Lufthansa Austrian խմբին տալիս է 9 միլիարդ եվրո։ Ֆրանսիան տալիս է Air France-ին 4 միլիարդ եվրո եւ 3 միլիարդ բանկային վարկ տարեկան 3% տոկոսադրույքով, նույնը, քանի որ Air France-ը կլեմի հետ, հոլանդական կլեմի հետ մի խումբ է, կլեմը Հոլանդիայի կառավարությունը նույնպես հայտարարել է, որ կտա 2-ից 4 միլիարդ
Բայց ես կարծում եմ, որ կտա 4 ոչ թե 2, որովհետև Հոլանդիան եւ Ֆրանսիան ամեն մեկը 13.5% փայատեր են այդ խմբի եւ փայատերության հավասարությունը պաշտպանելու համար Հոլանդիան հետ չի մնա Ֆրանսիայի կառավարության ներդրումներից։ Ընդ որում, հաշվի առնելով միջազգային օրենքները, որ պետության կողմից ընկերությունները չպետք է սուբսիդավորվեն, դա խտրականություն է, այս պետությունները ձեռք են բերում այդ ընկերության մասնաբաժինները դառնալով սեփականատերից, դա ոչ մի օրենքով չի արգելվում։ Մեծ գործողությունների պլանը սկսել արդեն Ռուսաստանի Դաշնությունը, նաև ընկերություններին մեծ գումարներ է 23.5 միլիարդ ռուբլի է տալի, որը 336 միլիոն դոլար է կարծեմ, ընդ որում ըստ ընկերությունների Ռուսաստանը խթանում է իր օտանավ արտադրող ձեռնարկությունների գործունեությունը։ Red Wings ընկերությունը, որը որ գտնվում է Ռոստեխի կարգավորման ոլորտում, միայն մինչև 2024 թիվը ստանալու է 100 հատ Սուխոյ Սուպերջետ օթանավ, ընդ որում 21-22 թվականներին առաջի 60 հատի խմբականակը։ Այսինքն, ձեր հարցը սկսվեց նրանից, ինչ կարելի անել։ Այո, կարելի անել։ Նախորդ կառավարությունների բաստողումները կարելի է կորոնավիրուսի հասցրած վնասների հիմնավորմամբ հետ պատտածնել։ Մենք պարտական ենք օգտագործենք այդ շանսը, մեզ երբեք էլ պատմությունը կարող է այսպիսի շանս չտա։ Մենք պետք է հենց հիմա դադարեցնենք բոլոր նախորդ կնքված պայմանավորվածությունները եւ սկսենք մաքուր թերթից։ Մաքուր թերթից սկսելը նշանակում է սկսել այնպիսի պայմաններից, որպեսի հայկական ավիափոխադրումների շուկայում հայկական ավիաընկերությունները լինեն մրցունակ, նրանք սեփական ավիաշուկայում ունենան հավասար մուտքային պայմաններ, ոչ թե անմիջապես կազմավորել մրցակցության ցանկացած անօրինական ձևի դեմ պայքարելը, ինչպես դեմպինգով Air Armenia-ին շուկայից դուրս մղեցին։ Դրա դեմնել առնելու միջազգային կարգավորումներ կան։ Այս ամեն ինչը ես ներկայացրել եմ դեռևս նույնպես մեր խմբի կողմից կազմված, դեռևս անցած տարի կառավարության քննարկմանը հանձնված հայեցակարգում, որտեղ որ նշված են այս բոլոր գործողությունները, դեռ կա կորոնավիրուս չկա, բայց նոր պայմանագրերի պայմանը կա, իսկ հիմա կորոնավիրուսը, ինչպես ասում են Աստված ինքն է ընդդում, որ այդ հարցին մեր կառավարությունը անդրադառնա, եւ միայն քաղաքական կամք է պետք, տեղական փոխադրողի կայանման պետք չի պետությունից որևէ կոպեկ ուզել, չեմ ուզում պետությունից որևէ ցենտ խնդրել, հավասար շուկայական պայմանների արկայությունը միանգամայն բավարար են տեղական փոխադրողների կայացման համար։ Շատ շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, պարոն Ջաղարյան, ես հույս ունեմ, որ ձեր բոլոր հորդորները տեղ կհասնեն, որովհետև ինչքան ես եմ հասկանում, անհրաժեշտ է առաջին հերթին քաղաքական կամք, ցանկություն այդ ամեն ինչ անելու, մասնագետները կան, հմտությունները կան, գիտելիքները կան։ Այո, այո, կան, մասնագետները կան, ընդամենը կարճ տրեյնինգի կարիք ունեն։ Եվ ես արդեն իմ աջակցությունը, իմ օգնությունն եմ առաջարկել նորից, ես չեմ ուզում վերադառնամ կառավարություն, բայց օգնել ավիացիայի կայացմանը, ես գտնում եմ իմ սեփական պարտքը։